Ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Լավ նախաբաներ։ Աստվածաշունչը, Աստծո խոսքը մեզ փոխանցում է հետևյալ խորհուրդը. Ամեն ինչից առաջ աղոտ կարեք։ Եկեք կանգնենք ու աղոթենք։ Եվ գիտեմ, որ մեզ բավականաչափ թվով մարդիկ են միացել, նաև շատերը ասեցին on-line կմիանանք, եւ առաջարկում եմ նաև իրենք էլ միանան մեզ եւ աղոթենք, աղոթքով սկսենք այս նախաձեռնությունը։ Տեր Հիսուս, գիտենք, որ քո խոսքը ճշմարիտ է եւ դու խոստում ունես, որ որտեղ մարդիկ քո անունի շուրջ հավաքվում են, դու այնտեղ նրանց մեջ ներկա ես։ Մենք հավատում ենք, որ դու այստեղ ես։ Մենք հավատում ենք, որ դու մեզնից յուրաքանչյուրի կողքին ես եւ լսում ես մեզ։ Եվ մենք քեզ ենք դիմում խնդրանքով, որ դու օրհնես մեր այս ընթացքը։ Մենք ուզում ենք քո խոսքը ընթերցել, բայց ոչ միայն ընթերցել, այլ քո խոսքի մեջ քեզ ճանաչել, քո կամքը ճանաչել, Աստվածաշնչի էջերով ճամփորդել, Աստծո բնույթը ընկալել, քո կամքը հասկանալ, որ դու ամեն մեկիս կյանքում ակնկալիք ունես, ինչ բարիքներ ես արել, ինչ բարիքներ ես արել Աստվածաշնչի հերոսների կյանքում, ինչ բարիքներ կարող ես անել մեր կյանքում եւ ինչ է նշանակում քեզ հետ քայլել եւ մնացած շատ այլ կարեւորագույն հոգեւոր հարցեր քո առաջ ենք բերում, որ դու այս ծննդոցից մինչև հայտնություն, այս ընթացքը, որ մենք ընթերցելու ենք միասին եւ հավաքվելու ենք միասին քննարկումների կենտրոնում դու լինես Տեր եւ քո կամքը լինի եւ այն ինչ որ անում ենք քեզ հաճելի լինի եւ քո եկեղեցում շինություն լինի Տեր։ Մեզ հետ եղիր, քո հոգով մեզ առաջնորդիր եւ քո զավակներին տուր միտք, իմաստություն, կարգապահություն, ջանասիրություն, որ ինչպես բոլորով սկսել ենք այս ընթացքը, այնպես բոլորով հասնենք հաղթական ավարտին։ Աղոթում ու խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Փառք Աստծո, նստեք սիրելիներ։ Եղբայրները ինձ ասեցին, որ ես սկսեմ, եւ ուղղակի ամեն մեկս 4 բաժին կա, գիտեք, 4 բաժնի ենք բաժանել, 4 եղբայրներով, Էմանուել եկեղեցու 4 հովիվներով, որոշել ենք այսպես 2 մասի է բաժանվելու, մենք ներկայացնելու ենք ծննդոցի 4 բաժինները, եւ հետո ձեզ հնարավորություն է տրվելու, նաեւ ուղիղ եթերով մեզ հետևողներին հնարավորություն է տրվելու հարցեր տալու եւ իրենց վկայությունները գրելու։ Վկայությունների ընդեղ իրեն գրելու, ձեզ միկրոֆոն կմոտեցնենք, վկայությունների մասին խոսելու հնարավորություն է տրվելու։ Ուզում եմ մենք այսպես ազատ ընտանեկան միջավայրում լինենք, լավ։ Վկայությունը հետևյալն է, ոչ թե կյանքի վկայություն, այլ այս ընթերցանության մեջ, որ Տերը խոսելա ձեզ հետ, որ հաստատ գիտեմ շատերդ առաջին անգամ չեք ընթերցում, մենք ինքներս ընթերցել ենք եւ առաջին անգամ չի, որ ընթերցել ենք, բայց էլի գիտեք, Աստվածաշունչը տարբերվում է մյուս գրքերից նրանով, որ տեղեկությունների գիրք չի, եթե տեղեկությունները կարդաս մի անգամ, կիմանաս երկրորդ անգամ ինչ ես կարդում, Աստվածաշունչը հայտնությունների գիրք է, եւ դու կարող ես ընթերցել մի անգամ, այդ հայտնությունը չստանալ, երկրորդ անգամ Աստված խոսի այդ պատմության մեջ եւ քեզ հայտնություն տա։ Ահա թե ինչ է նորովի բացվել ձեզ, ինչ հայտնություններ եք ստացել, ինչ դասեր եք քաղել այս ընթերցանությունից, մտածեք, ինչ մենք ներկայացնում ենք եւ հետո ձեզ հնարավորություն կտրվի թե հարցեր տալու եւ թե ձեր վկայությունների, ձեր հայտնությունների մասին խոսելու։ Հիմա եկեք մի փոքր խոսենք ծննդոցից, եւ ծննդոցը մի հրաշալի գիրք է ինձ համար այս ուսումնասիրության ընթացքում, ես շատ գանձեր եմ բացահայտել։ Գիտեք, Աստվածաշնչում այսպիսի նկարագրություն կա, որ
Աստուծո խոսքի հետ գործ ունենալը, հա, դպիր ասում ամեն դպիր մտնում է գանձարանը հինունոր գանձերը հանում եւ ամեն մարդ, որ ոչ թե ընթերցում է, այլ փորձում է ուսումնասիրել Աստվածաշունչը հասկանալու համար, ինքը գանձեր է այնտեղ գտնում. Եվ գանձերից մեկը, որ ես գտել եմ ծննդոցի հետ կապված, ընդհանրապես ծննդոցը եւ հայտնությունը. Գիրքը գիտեք, չէ՞, սկզբից ու վերջից էջերը էջեր չեն, դրանք կազմ են։ Կարծես ծննդոցը եւ հայտնությունը ամբողջ Աստվածաշնչի ամրացնող գրքերը լինեն։ Այս երկու գրքերը տարբերվում են իրարից։ Մենք հավատում ենք, որ ամբողջ գիրքը Աստվածաշունչ է։ Հիշում եք Պողոս Առաքյալի խոսքերը Տիմոթեոսին. ամբողջ գիրքը Աստվածաշունչ է, այսինքն Աստծու հոգով է գրված ամբողջ գիրքը, բայց ծննդոցը եւ հայտնությունը տարբերվում են։ Տարբերվում են նրանով, որ իրենք կարծես ուղղակի թելադրանքով են եղել։ Եվ հայտնության պարագայում հստակ գրված է, որ Աստված վերցրեց Հովանեսին, ցույց տվեց եւ ասեց գրի։ Իսկ հայտնության ներողություն, իսկ ծննդոցի պարագայում մենք պիտի ենթադրենք Մովսեսը որտեղից իմացավ այս ամենի մասին։ Որտեղից ինքը իմացավ իր կյանքի տարիներից շատ առաջ տեղի ունեցող իրադարձությունները, ասում ընդ որում բաներ է ասում, որ ոչ ոք ներկա չի եղել։ Օրինակ ծննդոց առաջին գլուխը, երբ որ Աստված արարեց, հիշում եք, վերջում է մարդուն արարում, 6-րդ օրը մարդուն արարում է, եւ մարդել չի եղել, որ պատմեր որտեղից իմացավ։ Հասկանում ենք, որ ելից 33-ի 11-ում գրված է, Տերը Մովսեսի հետ խոսում էր դեմ առ դեմ, ինչպես մի մարդ կխոսեր իր բարեկամի հետ։ 103-րդ Սաղմոսում գրված է նա, այսինքն Տերը, իր ճանապարհները ցույց տվեց Մովսեսին։ Ահա առանձնահատկություն այս հրաշալի գրքի, որ մենք այս շաբաթների ընթացքում ընթերցել ենք, նա է, որ այս գիրքը կարծես Աստված թելադրել է Մովսեսին, այլ կերպ նա չէր կարող դա իմանալ, այլ կերպ նա չէր կարող իմանալ գոնե, ասենք, եթե մնացած պատմությունը Ադամից սկսած գուցե պատմվելով հասներ, որ գիտեք, պատմվելով իրար փոխանցվածը, դա արժանահավատ չի, որովհետև բանավոր, որ փոխանցվում է ամեն մեկը իր ոնց որ մշակույթի, իր տրամաբանության ազդեցությունն է թողում եւ ինչ որ բան փոխվում է։ Եվ եթե հաշվենք դարեր, իսկ Մովսեսի պարագայում հազարամյակներ, կհասկանանք, որ բանավոր չի փոխանցվել սա, որովհետև ճշգրիտ հեղինակը խոսել է Մովսեսի հետ։ Եվ սրանով հայտնությունը ու ծննդոցը առանձնահատուկ են մյուս բոլոր գրքերից, տարբերվում են։ Ծննդոցը պատմում է մեզ սկզբի մասին։ Եվ նաև պիտի շեշտենք, որ առանց ծննդոցը հասկանալու մենք չենք կարող հասկանալ խաչը։ Մենք չենք կարող հասկանալ Քրիստոսի զոհը, եթե չլինի ծննդոց գրքի բացատրությունը։ Եվ ծննդոցը պատմում է պատճառի մասին, ինչ եղավ, որ Աստծու ստեղծած բարի աշխարհը դարձավ չար։ Իմ եղբայրները ինձանից հետո, Արթուր եղբայրն է ինձանից հետո խոսելու ավելի մանրամասն են այս թեմային կանդրադառնա։ Իսկ Աստվածաշնչի մնացած հատվածը սովորեցնում է, թե Աստված ինչ արեց, որպեսզի շտկի այդ իրավիճակը, որ մարդու պատճառով իր բարի ստեղծածը դարձավ չար։ Մենք այսօր ապրում ենք այդպիսի չարիքով լեցուն աշխարում, եւ ծննդոցը մեզ բացահայտում է պատճառը, ինչու։ Եվ նաեւ հասկանում ենք ծննդոց առաջին գլուխներում, նաեւ ամբողջ Աստվածաշնչի մեջ, որ Աստված ծրագիր ունի մարդկության փրկության համար։ 50 գլուխներ, հուսով եմ կարդացել եք և օրհնվել եք, և կարծես հեղինակը ինքն է մեզ հետ խոսում այս 50 գլուխների մեջ։ Երբ որ կարդում եք այդ ամենը,
ես կիսվեմ մի քիչ, ասացի, չէ, անմիջական, ուզում եմ այսպես զրույցի պես լինի ամենը։ Ես Աստվածաշունչը կարդացել եմ 13 կամ 14 տարեկանում ամբողջությամբ եւ հավատքի մարդ չեմ եղել։ Զուտ որպես տեղեկություն։ Եվ ես հիշում եմ, երբ որ կարդում եմ, մտածում եմ, սա ճշմարտություն է թե առասպել։ Հորինվածքա թե իսկականից Աստծո խոսքն է։ Եվ կարծում եմ յուրաքանչյուր մարդ, մանավանդ մենք, որ անցել ենք կոմունիստական ժամանակաշրջանով, եւ անգամ երիտասարդները, որ այդ ժամանակաշրջանում չեն ծնվել, հիմա բաներ կասեմ, որ մեր ժամանակաշրջանից արձագանքում է։ Նաեւ այս ժամանակաշրջանում, որում երիտասարդները ապրում են, մտածում, մեզ սովորեցնում էին, որ գիտությունը եւ հավատքը իրար հակասում են։ Մեզ չէին ասում, որ գիտնականների, համաշխարային գիտնականների մեջ ավելի շատ են հավատացյալները, քան աթեիստները։ Մի հրաշալի գիրք կա, Նոբելյան մրցանակակիրները Աստծո մասին գիրքը կա, երբ որ ես կարդացի, ես զարմացել էի, երբ որ կարդացի գիտնականների մասին, որոնք օրինակ Քարուզիչ են եղել, օրինակ Բլեզ Պասկալ, Պասկալի մասին դասագրքերում հաստատ անցել եք, երբ որ կարդացի, որ դա իրանք Քարուզի, ոչ միայն հավատացել են, շատ շատերն են հավատացել, այս մարդը Քարուզիչ է եղել, իր քարոզները կան պահպանված, ես հասկացա, որ մեզ խաբել են, եւ մեր տրամաբանության մեջ բաներ են կառուցել, որ նստել է այստեղ իբրև թե հավատքը եւ գիտությունը իրար հակասում են։ Եվ ծննդոցը մեզ ցույց է տալիս, որ ոչ մի հակասություն չկա։ Եվ գիտեք, որքան գիտությունը զարգանում է, այնքան հաստատում է արարչագործության այն կերպը, որ նկարագրված է ծննդոց գրքում։ Շատ շատ հրաշալի է, ուղղակի նաև գիտական կողմից այս ամենին նայելը։ Պիտի հիշենք, որ Աստվածաշնչի հեղինակն Աստված է։ Եվ մենք, քանի որ հարց պատասխաններ ենք ունենալու, ես ուզում եմ մի կարևորագույն սկզբունք վերցնենք, որպեսզի կարողանանք առաջ գնանք, որովհետև եթե մենք ընկնենք ճանապարից շեղող հարցերի հորձանուտը, մենք իրար չենք հասկանալու։ Դրա համար մենք մեր եկեղեցում այսպիսի կանոն ենք սահմանել, հարցերը բաժանում ենք երկու մասի՝ հետաքրքիր և օգտակար։ Հիմա ձեզ վերջում հարցեր տալու հնարավորություն է տրվելու։ Ես ուզել եմ, որ ամեն հարցին մենք փորձենք ինքներս գնահատական տալ։ Դա հետաքրքիր հարց է, թե օգտակար։ Լավ, հիմա ավելի գործնական կանենք սա մի հատ, որ հասկանանք։ Օրինակ ասեմ, որ հասկանանք։ Հաստատ հարցնելու եք ծննդոցից, ովքեր էին Աստծու որդիները, որ մտան մարդկանց աղջիկների մոտ։ Լավ, հիշում եք, որոնցից իրանց ամուսնությունից հսկաներ էին ծնվում։ Լավ, հիմա հարց, հիմա ձեր դեռ չեմ ասում հարցի պատասխանեք, բայց հարց է առաջանում։ Սա հետաքրքիր հարց է, թե օգտակար։ Հետաքրքիր է այն հարցը, որ ես շատ կուզեմ իմանամ, օգտակար է այն հարցը, որը որ չիմանամ պատասխանը, իմ հոգևոր կյանքում ես ինչ-որ մի հարցում կորուստ եմ ունենալու, կորցնելու եմ ինչ-որ բան, ինձ պետք է այդ հարցի պատասխանը իմանալ։ Օրինակ, շատ կարևոր հարցերից է հոգևոր դաս, օրինակ Հովսեփի կյանքում, չէ՞, խոսում էինք քիչ առաջ, Հովսեփի կյանքում, երբ որ Պետապրեսի կին ուզում էր իրան գայթակղեր, Հովսեփը թեև ստրուկ էր, թեև կարար ասեր, «Ես ինչ վատ ճակատագիր ունեմ ես, ես ինչ դառ կյանքով եմ ապրում, Աստված, որ ինձ հիշեր, ստեղ հասած չէի լինի»։ Ու ինքը տրվեր գայթակղությանը, բայց ինքը չտրվեց։ Հարց, ինչն էր իրեն պահում, որ ինքը չտրվեց գայթակղությանը։ Այս հարցը հետաքրքիր է, թե օգտակար։ Օգտակար։ Հիմա բարձրացնում եք ձեր աջ ձեռքերը, օգտակար։ Դա։ Իսկ այն, որ մարդկանց Աստծո որդիները մտան մարդկանց աղջիկների մոտ, եթե, իհարկե, աստվածաբանական մի քանի պատասխան կա սրան, բայց Աստվածաշունչը պատասխան չի տալիս, եթե այդ հարցը չիմանանք մեր հոգևոր կյանքում ինչ-որ բան կորցնում ենք,
չեն կորցնում։ Սա հետաքրքիր հարց է, բարձրացնում ենք ձախ ձեռքը, լավ։ Հիմա ամեն հարց, որ կտրվի, մենք գնահատելու ենք, չեմ ասում մի տվեք հետաքրքիր հարցեր, իհարկե տվեք, բայց ինչ եմ ուզում ասել, Աստվածաշնչի հեղինակ Աստված բոլոր օգտակար հարցերին տալիս է հստակ պատասխան, բայց բոլոր հետաքրքիր հարցերին չի, որ տալիս է։ Դրա համար ուզում եմ շեշտադրեմ սա, որ մենք կարողանանք նաև մյուս ընթերցանությունների մեջ տարբերենք մեր հարցերը, կենտրոնացեք հոգևոր աճին օգտակար հարցերի վրա։ Նաև գրեք հետաքրքիր հարցերը, տվեք հետաքրքիր հարցեր, բայց Աստվածաշունչը մեր հետաքրքրասիրությունը բավարարելու համար չի։ Ծննդոց 2-ից մինչև 11 գլուխներում 2000 տարվա պատմություն է նկարագրվում։ Պատկերացնում եք, ինչքան իրադարձություններ են, որ չեն ներառվել։ Ադամի աղջիկների մասին գրած չի, որովհետև Աստված չի ուզեցել, որ մենք պատմական պատմագիրք ունենանք։ Պատկերացնում եք, Աստվածաշնչի հաստությունը ինչքան կլիներ, եթե այդ 2000 տարվա իրադարձությունները, որ ընդամենը 10-11 գլուխների մեջ տեղադրված է, ամբողջը ներառվեր, ինչքան տեղ պետք էր, եւ մենք կունենայինք հստակ պատմական իրադարձություններով հիմնավորված գիրք։ Այնպես չի, որ Աստվածաշունչը չի հիմնավորվում պատմական կողմից։ Աթեիստ հնագետները փաստում են եւ վկայում, որ չկա մի հնագիտական հայտնագործություն, որը հակասի Աստվածաշնչի գրվածքներին։ Ինչը որ գրված է, եթե անգամ Նինվե քաղաքը գրված է եղել, շատերը ծաղրել են հավատացյալներին Նինվե քաղաքի համար, որովհետև Նինվեի մասին ոչ մի արձանագրություն չի եղել, ընդհանրապես։ Եվ ծաղրել են, ասել են, դա հորինվածք է, մանավանդ որ Հովնանի մարգարեության մեջ է սրա մասին խոսվում նաև, եւ հետո 1800-ական թվականներին պեղումների ընթացքում ամբողջ քաղաքը հողի տակից հանել են եւ ստիպված են եղել ասելու, որ Աստվածաշունչը իմացել է դրա մասին, իսկ մենք մերժում էինք։ Դա իրանց շատերին հավատացյալ չի դարձրել իհարկե, բայց ես ուզում եմ, որ մենք հստակ իմանանք, այս գիրքը Աստծու հեղինակած գիրքն է։ Եվ Աստված չի գրել այն, որպիսի մեր հետաքրքրասիրությունը բավարարի, գրել է, որ մենք փրկության ճանապարհը գտնենք եւ հոգեոր դասեր քաղենք այս ամենից։ Ծննդոցը հիմքն է։ Եթե դուք հավատում եք Տեր Հիսուս Քրիստոսին, Տեր Հիսուս Քրիստոսը ծննդոցից մեջբերումներ էր անում։ Ինքը ընդունում էր ծննդոցի անսխալականությունը, ինքը օգտագործում էր ծննդոցը իր պատմությունների մեջ։ Եվ նրա խոսքերը մեզ համար ամենամեծ հեղինակությունն են։ Գանք ծննդոց առաջին գլխին, ուղղակի շատ արագ անցնեմ եւ եղբայրներիս էլ ժամանակ հատկացնեմ։ Ծննդոց առաջին գլխում մենք տեսնում ենք ամեն ինչի սկիզբը։ Եվ շատ հետաքրքրական է, որ գրված է սկզբում Աստված, այսինքն Աստված սկզբի հեղինակն է։ Ոչ թե սկիզբը Աստված է, Աստված անսկիզբ ու անվերջ է։ Սկզբում Աստված ստեղծեց։ Եվ սկիզբը ինքը հեղինակեց, ինքը անսկիզբ ու անվերջ է։ Եվ իր խոսքով արարեց ամենը։ Նա անստեղծ է, նա ամենագետ է, նա ամենակարող է։ Շատերը հարցնում են, ինչու ասում եկեք մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք, մեր պատկերով ու մեր նմանությամբ, ում հետ էր ինքը։ Այստեղ նաև մենք տեսնում ենք երրորդությունը։ Եվ ամենասկզբից առաջագործության, եթե առաջին երկու համարները կարդակ, կա Հայրը, կա Խոսքը, կա Հոգին։ Շատ հրաշալի է։ Ուղղակի, հիմա խոսում եմ, փշաքաղվում եմ, եթե մեր սիրտը բաց լինի, ոչ միայն ծննդոցը, Աստվածաշնչի ամեն խոսքերը խոսելու են նրա փառքի մասին եւ մեզ առաջնորդելու են դեպի իրեն ճանաչելը
եւ իր կամքը հասկանալը եւ եթե հնազանդ լինենք նաեւ Տերը զորացնում է որ այդ կամքը ապրենք։ Աստված բարի է, Աստված սիրող է, Աստված չարիքի հեղինակը չի։ Աստված բարի է եւ սիրող։ Ուղղակի սերը իր մեջ մի վտանգ է պարունակում։ Սա կարմա եղբեր սերը ոնց կարա վտանգ պարունակի։ Սերը իր մեջ մի վտանգ է պարունակում, որը կոչվում է ազատ կամք։ Առանց ազատ կամքի չի կարող լինել սեր։ Դու չես կարող ծրագրավորես ինչ-որ մեկին, ռոբոտ եք առնում, գեղեցիկ տեսքով ծրագրավորում եք, հետո ինքանում ամեն ինչ, որ դու ես ուզում որանի։ Շատեր ասում են, թող Աստված մեզ էսպես ստեղծեր, որ մենք ազատ կամք չունենայինք, Աստված մեզ չի ստեղծել, որ մենք իրեն հնազանդվենք։ Ինքը կարար այդպիսի էակ ստեղծեր իհարկե։ Եթե հիմա մարդը կարում է ռոբոտ ստեղծի, որ իրեն հնազանդվի, Աստված հաստատ կարար։ Աստված մեզ չի ստեղծել, որ մենք իրեն հնազանդվենք, Աստված մեզ ստեղծել է, որ մենք իրեն սիրենք ու հնազանդվենք, եւ հնազանդությունը լինի մեր սիրո պտուղը իր հանդեպ։ Դրա համար սեր եւ սերը իր մեջ պարունակում է ազատ կամք, որը կարա նաեւ ընտրի Աստծուն չհնազանդվելը, եւ մարդու պատճառով չարիքը եկավ։ Հասկանում ենք, Աստված ամեն ինչ բարի է ստեղծել։ Նա ինչ ենք հասկանում ծնդոցից, որ Աստված բարի է, ինչ որ ստեղծեց ամեն օրը, հերթականությամբ ես չեմ կանգնի, դուք ընթերցել եք այդ օրերի վրա։ Շատ հետաքրքրական է, որ առաջին 3 օրերում ինքը ստեղծում է միջավայրը, հաջորդ 3 օրերում բնակվողներին այդ միջավայրի մեջ։ Եվ բարի Աստված, սիրող Աստված, նաև հաղորդակցվող Աստված է։ Եվ մեզ ստեղծեց իր պատկերով ու իր նմանությամբ։ Այսինքն մենք կարող ենք Աստծու հետ հաղորդակցվել։ Կենթանական մյուս աշխարը ունի իհարկե շունչ, ապրում է, կյանք կա իր մեջ, բայց ինքը չի ստեղծվել Աստծու հետ հաղորդակցվելու համար։ Մարդն է ստեղծվել Աստծուց սեր ընդունելու և Աստծուն սեր փոխանցելու համար։ Եվ շատ պարզ լեզու է օգտագործում Աստվածաշունչը, հատկապես ծննդոց գիրքը, եւ սկզբից մինչեւ վերջ ծննդոցում գործող անձը Աստված է։ Գիտեք, գիտությունը անընդհատ փոխվում է եւ զարգանում, եւ որքան զարգանում է, ուզում եմ սրանով ավարտել, որքան զարգանում է, այնքան մոտենում է Աստվածաշնչի ճշմարտություններին։ Մենակ մի ժամանակ մարդիկ գիտությունը ասում էր, որ աշխարը տափակ է։ Գիտեք, որ Աստվածաշնչում, օրինակ Հոբի գրքի մեջ գրված է, որ գունդ է։ Եվ հետո հասան այդտեղ, որ ասացին, այո, սխալվել ենք։ Կամ ԴՆԹ-ն բացահայտում է, չեմ ուզում դրա մասին խոսել, բայց Աստված ասես իր ստորագրությունն է թողել ԴՆԹ-ի մեջ։ Դա արդեն առանձին դասերի ժամանակ կանդրադառնանք։ Եվ ասեմ, որ մենք այստեղ չենք հավաքվել ասելու, որ սա է միայն ճիշտ։ Օրինակ մարդիկ կան, հավատում են, որ մեկ օրը մեկ օր է։ Աստված 6 օրում ստեղծեց ամբողջը։ Մարդիկ էլ կան, ասում են աստվածաբաններ, որ մեկ օրը մեկ ժամանակաշրջան է, որովհետև Աստծու համար մեկ օրը 1000 տարվա պես է, 1000 տարին մեկ օրվա պես, եւ ինքը կարող է մեկ օր ասել մի ամբողջ ժամանակաշրջանի, մանավանդ որ առաջին օր, երկրորդ օր, որ ասում է դեռ մենք օրը 24 ժամով ենք, չէ՞ չափում, արևը չկար, ո՞նց էս օր չափում։ Այսինքն այս երկրորդական հարցերի վրա աշխատում ենք չկենտրոնանալ, սրանք հետաքրքիր հարցեր են, բայց եկեք դասեր քաղենք այս ամենից։ Եվ ես հիմա հրավիրում եմ Արթուր եղբորը այստեղ, որպիսի արդեն հոգևոր մասին անդրադառնանք։ Խնդրեմ Արթուր եղբայր, համեցիր, հոգևոր մասին անդրադառնանք, եւ Արթուր եղբայրը կներկայացնի ծննդոց երկրորդ գլխից մինչեւ 11 գլուխները, չէ՞, ճիշտ եմ ասում։ Շատ լավ, Աստված օրհնի Արման եղբայր, բարի գալուստ բոլորին, եւ նաեւ նրանց, ովքեր հիմա մեզ ուղիղ եթերով միացել են։ Շատ հրաշալի է ընթերցելը, իմանալը, կարդալը, եւ եթե մեկը կարա ասի, ես արդեն ամեն ինչ գիտեմ, ուրեմն այդ մարդը ոչինչ չգիտի, ինչ որ պիտի իմանա, այդպես է ասում Աստծո խոսքը։
Արդեն 30 տարուց ավել է, ես կարդում եմ, դեռ չգիտեմ, դեռ ընթերցում եմ, դեռ սովորում եմ, դեռ նոր բաներ եմ բացվում, և սա փառք ասու, այս գիրքը չի վերջանում ժողովուրդ։ Մենք ուղղակի հավաքվել ենք եւս այս տարի քննարկելու։ Մյուս տարի կարող է ավելի ուրիշ ձևով մենք քննարկենք, բայց այս տարի հավաքվել ենք ծննդոց գիրքը մեր ընթերցանությունը, որ ունեցանք քննարկելու։ Այո, երկրորդ գլխից 11-րդ գլուխը, երկրորդ գլխից միջև 11-րդ գլուխը նկարագրում է հին աշխարհը։ Ինչ ենք մենք անվանում հին աշխարհ, որովհետև այն աշխարհը մնաց ջրի տակ, այն աշխարհը վերացավ, և այն աշխարից մենք շատ քիչ բան գիտենք, և հին աշխարհն այն աշխարհը։ Եվ այդ աշխարից մեզ տեղեկություն է տալիս միայն Սուրբ գիրքը, ծննդոց գիրքը։ Նկարագրում է ինչպիսին է եղել այն աշխարը, նկարագրում է թե մարդիկ ինչքան երկար են ապրել, ով կարող ասել ամենաերկարակած մարդ ինչքան է եղել երկրի վրա, Մաթուսաղան 969 տարի է ապրել, հիմա կասենք, խի մարդիկ այդքան երկար են ապրել առաջ, պարզվում է, որ այո, հին աշխարում մարդիկ ապրել են երկար, որտև հին աշխարի կլիման, հին աշխարը լրիվ ուրիշ ձևի է եղել, և Աստված այդ ամենը ստեղծել էր, որպիսի մարդը վայելեր, օրհնվեր, ապրեր իր ներկայության մեջ ու անմահ ապրեր, բայց մարդը կորցրեց այդ ամենը։ Այսօր իր այդ միասին նայելու ենք այն սկզբունքները, այն սկիզբը, որը կա ծննդոց գրքի մեջ։ Դու գիտեք չէ, որ ծննդոցը եբրայերեն բերեշիթ է անունը, որ նշանակում է սկիզբ։ Ամեն բանի սկիզբն էր այդ գիրքը։ Եվ մենք եկեք իր այդ միասին նայենք ինչ սկիզբ կար, ինչի սկիզբ էր։ Արման եղբայրս նկարագրեց արարչության սկիզբն է նկարագրում, այո։ Արարչություն տեղի ունեցավ, կենդանիների սկիզբը, չէ, բուսականության սկիզբը, արևի լուսնի սկիզբը։ Եվ երկրորդ գլուխը մանրամասնում է արդեն ծննդոց գիրքը, ինչպես դա տեղի ունեցավ։ Ասվում է, որ մարդուն հողի փոշուց ստեղծեց, և նրա ռնգունքներից, նրա շնչից փչեց շունչ, և մարդը կենդանի հոգի եղավ, և Աստված մի պարտեզ տնկեց, և մարդուն դրեց այդ պարտեզի մեջ, որպեսի մարդը խնամի այդ պարտեզը։ Եվ օգնականներ շինեց մարդու համար, այդ օգնականները կենդանիներն էին։ Պարզվում է, սերիներ, կենդանական աշխարը Աստված ստեղծել է, որպեսի մարդուն օգնեին։ Տարբեր հարցերում կենդանիները պիտի օգնեին։ Եթե հիմա տնային կենդանիները մեզ օգնում են շատ հարցերում, այն ժամանակ բոլոր կենդանիները պիտի օգնեին մարդուն։ Եվ 6-րդ օրվա վերջում ստեղծեց Եվային, ստեղծեց կնոջը, մարդու ոսկորից վերցրած։ Այս պատմությունը մենք գիտենք։ Եվ ուզում եմ, որպեսի մենք հիմա, քնդրեմ այդ PowerPoint-ը, առաջի բանը, ուզում եմ, որպիսի նայենք, սկիզբը ընտանիքի։ Հիմա մենք նայելու ենք իր արդ ծննդոցի այդ 2-11 գլուխներում, ինչի սկիզբ սկսվեց։ Եվ մենք տեսնում ենք, որ առաջինը ընտանիքի սկիզբը դրվեց սիրելիներ։ Մի տղամարդ և մի կին, և Աստված նրանց միավորեց, և Աստված նրանց օրհնեց, և Աստված կազմավորեց այդ ընտանիքը, և ասես, թող լինի, չէ, սկիզբ ընտանիքի, և մենք կարդում ենք, և Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, իր նմանությամբ, օրհնեց, և ասեց, աճեցեք և բազմացեք։ Ինչի է կարևոր, որ մենք այսօր սա իմանանք, որովհետև այսօր աշխարը գնում է դեպի պղծության, աշխարը գնում է ավելի հակառակ Աստծո կամքին։ Մենք այսօր պիտի իմանանք և այս փոխանցենք նաև մեր երեխաներին, որ Աստված սկզբում ստեղծեց տղամարդ և կին։ Եվ տղամարդ ու կնոջ հարաբերությունն է, միավորությունն է ստեղծում ընտանիք, որը Աստված օրհնում է։ Հիմա աշխարը
Մեղքի աշխարը, խավարի աշխարը, եթե կասի, երկու տղամարդն էլ ընտանիք կամ երկու կինն էլ միաբանություն ընտանիք, ապա ես ձեզ ասեմ, սկզբում այդպես չէր։ Սկզբում Աստված ստեղծեց մի կին և մի տղամարդ, և սա է համարվում ընտանիք։ Փառք Իսուսին, հաջորդ խոսնել խնդրեմ, Տեր Աստված Ադամից վերցրած կողոսկրից մի կին արարեց, ասեմ ձեզ, այն Լիլիթի, բանի, մնացած են պատմությունները, դրանք լրիվ հորինված լեգետներ են, որ կրակից էր, ստեղծեց Ադամի համար, մենք ընդունում ենք այն, ինչը որ գրված է Սուրբ գրքի մեջ։ Սելիներ, կինը ցածր չի տղամարդուց։ Կինն ու տղամարդը հավասար են իրար։ Բայց ավակը հավասարներից տղամարդն է, որտև նա էր առաջինը ստեղծվել։ Ինչեմ այս միտքը այսպես մանրացնում, որ մենք հասկանանք, որտև դարեր շարունակ, կինը համարվել է երկրորդ սորտի մարդ, կինը համարվել է ծառա, կինը համարվել է մեկը, որին բանի տեղ չեն դրել, կինը համարվել է մեկը, որին ստրուկի տեղ վաճառել են, և կինը ձայն չի ունեցած, կինը չի կարացել ինչ-որ մի բան անի, որովհետև համարվել է այդպիսին, նա մանավանդ, որ ասել են, կինը առաջինը մեղք գործեց։ Բայց մեզ Աստվածաշունչը սովորեցնում է, որ տղամարդը և կինը հավասար են իրար, և Աստված նայում է իրանց որպես մարդ։ Դու գիտեք, որ ծննդոցի 5-րդ գլխի 2-րդ խոսքում գրված է, և Աստված արու և էկ ստեղծեց նրանց, և նրանց կոչեց Ադամ։ Դու հանդիպել էիք այդ խոսքին։ Ասում է, և նրանց կոչեց Ադամ։ Նրանց։ Այսինքն, այս տեսակը կկոչվի մարդ, մարդկային ցեղ, Ադամ, Ադամ թարգմանվում է մարդ, կինն էլ է մարդ, տղամարդն էլ է մարդ, դուք մարդ եք, մենք բոլորս մարդ ենք Աստծո աչքերին, բայց տղամարդը ավակն է հավասարներից, որովհետև առաջինն էր ստեղծված։ Այսինքն, հասկանում ենք, սկիզբը ընտանիքի դրվեց եդեմական պարտեզում։ Մենք ուշադրություն եմ ուզում ձեր ուշադրությունը գրավել, որ երբ որ ասում է այստեղ, ասում է և մարդ կթողի իր հորն ու մորը, և կմիանա իր կնոջը և մեկ մարմին կլինեն։ Գիտեք, ստեղ Ադամն ու Եվան պապա մամա չունեին, Ադամը չուներ, ստեղ Մովսեսը սկզբունք ա դնում սիրելիներ։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, կտեսնեք, այստեղ սկզբունք է ասում Մովսեսը, ասում է, որ նոր ընտանիքը կառուցվում, երբ որ տղամարդն ու կինը իրար հետ միաբանվում են, այն ընտանիքից դուրս մի ուրիշ նոր ընտանիք է կառուցվում, սա սկզբունք է։ Եվ ասեմ ձեզ, որ ծննդոցը նաև սկզբունքների գիրք, ոչ միայն սկզբի գիրքը, այլ նաև սկզբունքների, ոչ միայն ծննդոցը, մենք հանդիպենք բոլոր հնգամատյանը, թորան, բոլորը սկզբունքների գիրք են։ Խնդրեմ հաջորդը, մեղքի սկիզբը մարդու կյանքում։ Բոլորդ համաձայն եք, չէ, որ Աստված մարդուն ստեղծել էր անմեղ, մաքուր, սուրբ էր ստեղծել, որ նրա մեջ ընդհանրապես խավար չկար մարդու մեջ, որովհետև մարդուն ստեղծել էր իր պատկերով, և իր նմանությամբ, բարի էր ստեղծը, կատարյալ էր ստեղծը մարդուն, և մեղ չկար նրա մեջ։ Բայց մենք տեսնում ենք մեղքի սկիզբը, խնդրեմ, Տեր Աստված պատվիրեց մարդուն ասելով, պարտեզի բոլոր ծառերից կարող ես ուտել, բայց այս ծառը քեզ չի վերաբերվում։ Դա մենք անվանում ենք, կամ ինչպես Սուրբ Գիրքն ասում, բարի չարը, չարի գիտության ծառը։ Եվ հիշում ենք, ինչ տեղի ունեցավ։ Դու գիտեք, չէ, երբ որ այս խոսքը ասում է Ադամին, դեռ Եվան չկար։ Երկրորդ գլուխը, որ մենք արդում ենք, կտեսնենք, Աստված, երբ որ խոսում է Ադամի հետ, այս ժամանակ Եվան չկար։ Եվան հետո է առաջանում կամ ստեղծվում, չէ, հետո տեսնում ենք, որ մի գուցե
Adam n-a patme Evain, ain haitnutyuna kam ain khoske vor asela, mi gutse vorovetev chka dra masin grats, ain vor irank partezi mej zov jamanak astvats haitnvumer, mi gutse ay jamanak astvats Evain el ase. Dra homar menk chen kara aysteg imanank astutsa anzam lse Evan te Adamits a patme ve ais khoske. Yev menk nkatum enk inch tegi unetsav yerord gkhi mej, khntrem Երորդ գլխի մեջ ճիշտ է ռոմեացիները այստեղ ասում է որ մեկ մարդով մտավ մեղք աշխարհ մեղքի միջոցով էլ մահը այդպես էլ մահը տարածվեց ամբողջ մարդկության վրա մեկ մարդու միջոցով մտավ ի նկատի չունի Եվային այլ ի նկատի ունի Ադամին եւ Եվային որովհետեւ սա խոսում է իրանց մեկության մասին խնդրեմ մյուսը Որովհետև մեղքի հատուցումը մահն է եւ մահը աշխարհ մտավ մեղքի աննազանդության պատճառով։ Գիտեք սիրելիներ սրա մասին, ես չեմ ուզում սրա մասին ավելի ծանրանալ, բայց քանի որ եթե մենք խոսում ենք սկզբի մասին, մենք պետք է հասկանանք, որ մահն ու մեղքը իրար հետ կապված են։ Մենք չենք կարող խոսանք մեղքի մասին, չխոսալով մահվան մասին։ Որովհետև Աստված հենց այդպես էլ ասեց, որ օրը, որ դու ուտես, այն օրը կմահանաս։ Հələ մյուսը։ Մյուսը։ Լավ։ Ուրեմն մի փոքր այդ հատվածի մասին ես ուզում եմ ասել, շատերը հարց են տալիս, ասում են, բա այդ օրը կերավ ու չմահացավ մարդը։ Դուք էլ երևի կարդացած կլինեք եւ այդ հատվածը, բա ինքը իրան կերան ու այդ օրը չմահացան, ոչ Ադամը մահացավ, ոչ Եվան մահացան։ Եթե մենք ուշադրություն դարձնենք, մենք կտեսնենք, որ մահի դրսևորումները տարբեր են։ Առաջինը նրանք կտրվեցին կյանքի աղբյուրից, որը Աստված էր։ Երբ որ մարդը կտրվում է կյանքի աղբյուրից, նա հոգևորապես մահանում է։ Այսօր շատ-շատերս էլ մենք բոլորս ծնվել ենք այդպես Աստծո մասին մահացած, Աստծո հետ կապ չունեցող, իրա մասին ընդհանրապես տեղեկություն չիմանալով, իրա հետ ոչ մի կապ չունենալով, հոգևորապես մահին հաջորդեց նաև ֆիզիկական մահը։ Ինչպես Արման եղբայրս ասեց, մեկ օրը 1000 տարվա պես է, 1000 տարին մեկ օրվա պես, եթե այդպես համարենք Արման եղբայր, ուրեմն Իրանք նույն օրը մահացան, որտեղ Ադամը 930 տարի ապրեց։ Այսինքն, եթե մի օրը 1000 տարվա պես է, ուրեմն շնորհակումը 1000 տարվան չհասավ ինքը, նույն օրվա մեջ մահացավ։ Այստեղ կա սիրելիներ թեիստական եւ մեկ է նատուրալիստական էվոլյուցիա, որոնք փաստում են, ասում են, ինչպես Արման եղբայրս էր ասում, դրանք ուղղակի հետաքրքիր հարցեր են։ Այո, ժամանակաշրջաններ կամ օր այդ հասկացողությունը եւ եթե մենք վերցնենք որ այդպես է լա երկու դեպքում էլ դա տեղի է ունեցել դա փաստ ասելներ ծննդոց գիրքը չի ապացուցում աստծո գոյությունը ծննդոց գիրքը փաստում է աստծո գոյությունը ոչ մի տեղ մենք չենք գտնի որ ապացուցեն որ աստված կա այլ մի անգամից ասում է որ աստված կա եւ ինքը այսպես վարվեց Հաջորդ սկիզբը դա ընծաների բերելու սկիզբն էր։ Հիշում ենք, որ Ադամի եւ Եվայի որդիները ընծաներ բերեցին, նվերներ բերեցին Տիրոջը։ Խնդրեմ։ Աբելը ոչխարների հովիվ էր, Կայենը երկրագործ էր, իրանց նվերները բերեցին, բայց Աստված հետաքրքիր մոտեցում ցույց տվեց նրանց ընծաներին։ Գիտեք, այստեղ էլ է սկզբունք։ Ուզում եմ, որ իմանանք Այնինչ որ մենք կբերենք Աստծուն, Աստված առաջինը նայելու է մեզ, հետո նոր մեր բերածին։ Որովհետև դենց գրած է, Աստված Կայենին եւ նրա ընծային չհավանեց։ Աստված նայում է առաջինը ինձ, հետո իմ բերածին։ Եվ եթե ընծան բերողը մաքուր է, սիրով է բերում, հավատքով է բերում, իրա բերածնելա ընդունելի։ Թեկուզ որ
քիչ լինի։ Թեկուս որ բադրջան լինի։ Շատերն ասում են այդտեղ բանը, ինքը զոչեր բան արա, արուն չեր բերե, դրա համար չընդունեց Աստված։ Ես այդտենց մեկնություններ լսել եմ։ Սիրելիներ, ընծայի ժամանակ, որ նվեր են բերում, կարևոր չի զոհի արյունը։ Ընծայի ժամանակ մարդը կարա ամեն բան ընծայի Աստծուն։ Ստեղ զոհի ընծայի կարևորությունը չէր։ Ստեղ իրանց սրտի դիրքն էր առ Աստված, ինչ որ իրանք Աստծո առաջ բերում էին։ Ուրեմն, նաև ընծաների սկիզբն էր սա, խնդրեմ, հաջորդը։ Հաջորդը։ Նաև մենք հանդիպում ենք եղբայրասպանության և չարության զարգացումը։ Դու գիտեք, չէ, որ առաջին մահն էր երկրի վրա։ Կայենը սպանեց իր եղբոր Աբելին։ Հետո մենք տեսնում ենք այդ սպանությունը, մյուսը, սպանությունը տեսնում ենք Կայենի սերունդի մեջ նաև Ղամեքը սպանեց մի մարդու, որտև այդ մարդը իրան նեղացրել էր, հարվածելու համար, վիրավորելու համար սպանեց։ Մենք տեսնում ենք, որ մարդասպանությունը սկսվեց սերունդներով շարունակվել և չարությունը քանի գնաց ավելի շատացավ։ Եվ այս շատանալու ես բանի մեջ, Ադամն ու Եվան ունեցան մի որդի, Սեթին։ Սեթից ծնվեց Ենոսը, Ենոսից ծնվեց Կայնանը, Կայնանից ծնվեց Մաղաղայելը, Մաղաղայելից ծնվեց Հարեդը, Հարեդից ծնվեց Ենովքը, Ենովքից ծնվեց Մաթուսաղան, Մաթուսաղայից ծնվեց Ղամեքը և Ղամեքից ծնվեց Նոյը։ Ժողովուրդ, տասը տանունը, տաս անուն։ Այն որ սերիալներ նայում եք, 50-ը տանուն եք հիշում այդ սերիալների մեջ։ Այս 10 անունը կարացեք հիշեք։ Հիմա կասեք ինչի է ինձի պետք, որ հիշենք։ Խնդրեմ Ագնես ջան, մի հատ այն Նոյի նկարը գցի անուններով, էլի։ Հիմա ես ձեզ ցույց կտամ ինչի է մեզ պետք հիշենք։ Տեսեք անունները գրված է։ Ադամից միջև Նոյ։ 10 անունը։ Եվ ամեն մի անունին ուղիղ մեկնություն եմ գրել։ Ուղիղ իր անունը ինչա նշանակում։ Հիմա եկեք կարդանք։ Մարդ, դիրք, մականացու, տառապան, օրհնյալ Աստված, իշնել, ընծայվել, նրա մահը գբերի հզոր Աստված, հզոր հանգիստ։ Հիմա եթե մենք այս անունները կարդում ենք, առանձին-առանձին բան չենք հասկանում։ Բայց եկեք մի հատ այս անունները կարդանք իմաստով։ Հիմա տեսեք ինչ իմաստա ստացվում։ Մարդը կորցրեց իր դիրքը, դարձավ մահկանացու, ունեցավ տառապան քուսուկ, օրհնյալ Աստվածը իջավ, ընծայված նրա մահը բերեց հզոր հանգիստ։ Դուք տեսնում եք, որ իրանց անունների մեջ Աստծո ծրագիրն է թաքնված։ Ես էլ մենակ ուղիղ անուններն եմ գրել, սերներ, բայց դու գիտեք, չէ՞, ամեն մի անունը ունի նաև իր մեկնաբանությունը, իր հոմանիշներով։ Երբ որ դա դրանք դնում ես բոլորն իրար կողք, ամբողջ տեսարանն է Աստծո ծրագիրն է։ Մարդը կորցրեց, ընկավ իր դիրքից, իր պատվի մեջ չմնաց, սուքի, տառապակի հանդիպեց, մեղքը իրան կործանեց, բայց օրհնյալ Աստվածը իջավ երկնքից, եկավ, ուսուցանեց, այն օծվածը բերեց մարդկանց հզոր հանգիստ, հավիտենական հանգիստ։ Վերջինը հանգիստը Նոյն էր։ Հիմա դուք հասկացաք ինչքան կարևոր են այդ անունները։ Մենք շատ անգամ այդ անունների վրով թռնում ենք։ Մենք չենք կարդում անունները։ Սերներ, կարդացեք այդ անունները։ Մի հատ էլ անկեղծ հարց տամ, որ քո անունը ընդ է գրած լներ, կկարդայիր, չէ՞։ Ամեն օր կբացեիր քո անունը, կկարդայիր։ Իմացեք, մեր անունը կա տեղ գրած։ Մեր անունը կա։ Մարդկությունը չարացավ, այնքան չարացավ մարդկությունը, որ Աստված գրածը զղջացի, որ մարդ ստեղծեցի երկրի վրա։ Դու գիտեք, որ Աստված անփոփոխ է, ինքը ինչ որի անում է, չի փոշմանում երբեք, բայց ստեղ գրված է, ես զղջացի, որ մարդ ստեղծեցի։ Ինչ է նշանակում զղջացի, նշանակում է ափսոսում եմ մարդու համար։
Նշանակում է ցավ եմ ապրում մարդու համար։ Նշանակում է այն հույսերս, որ ես ունեի կապած այս մարդու հետ, այդ մարդը չարդարացրեց իմ հույսերը եւ ինձ դա նեղություն տվեց։ Քանի որ Աստված արդար Աստված է, իր արդարությունը պահանջում է, որպեսզի մաքրի ամեն անօրինություն։ Եվ Աստված որոշեց կործանի երկիրը։ Հիմա լսեք, սերներ, Ենովկը 7-րդն էր, չէ՞, Ադամից։ Այտենց է գրած Սուրբ Գրքի մեջ, Ենովկը 7-րդն էր Ադամից։ Եվ երբ որ Մաթուսաղան ծնվեց, 65 տարեկան էր ինքը, երբ որ Մաթուսաղան ծնվեց, ու այդ ժամանակ գրած է Ենովկը կանչեց ու սկսեց Եհովայի հետ կամ Աստծո հետ քայլել։ Այդ ժամանակվանից է սկսում 300 տարի քայլել Եհովայի հետ։ Եվ դու գիտեք ինչ հա տեղի ունենում այդ 300 տարվա մեջ։ Աստված Ենովկին հայտնում է, որ ինքը կործանում է բերելու անբարիշտ մարդկանց վրա։ Դրա մասին խոսում է Հուդայի գիրքը։ Հուդայի գրքի մեջ ասում է Ենովկը, որ 7-րդն էր, մարգարյացավ անբարիշտների դատաստանի կործանման մասին, մարգարյացավ։ Այսինքն նշանակում է, եթե Նոյի պապիկը, Մաթուսաղան էր Նոյի պապիկի հերը Ենովկն էր, նշանակում է, որ նա տեղյակ էր արդեն Նոյը, որ պիտի լինի այդ կործանումն ու այդ ջրեղեղը։ Այսինքն կործանումն ու դատաստանը պիտի լինի, բայց նա չգիտեր ինչպես պիտի լինի դա։ Եվ Աստված հայտնում է Նոյին, ինչպես պիտի լինի։ Դրա համար ասում է, պատրաստի տապան, որպիսի մտնես, որովհետև մարդկանց խորհուրդները չար են ամեն օր։ Դու գիտեք, այդ ամեն օր արտահայտությունն ասում է, մարդիկ արթնանում են, ու իրանք մտածում են այսօր ում վատություն անենք, խորհուրդները չար էին։ Բայց գրած է Նոյը շնոր գտավ Աստծո առջև։ Խնդրեմ Նոյի վիդեոն կգցես, ես համ կնայենք, համ էլ ես դրա տակ կպատմեմ։ Աստծո արդարությունը պահանջում էր դատաստան, բայց Աստծո բարությունը ուզում էր, որպեսի մարդիկ փրկվեն։ Դրա համար էլ կառուցեց տվեց այս տապանը։ Կառուցել տվեց, որ ամեն հավատացողը մտնի այդ տապանի մեջ և չկործվի։ Եվ Նոյը արդարության անխոչ քարոզիչը քարոզեց այդ 100 տարին, որպեսի մարդիկ մտնեն ու փրկություն ունենան։ Բայց ոչ ոք ուշադրություն չդարձրեց Նոյի կանչին, Նոյի քարոզին։ Փրկվեց Նոյը եւ իր ընտանիքը։ 8 հոգի ամբողջ աշխարից 8 հոգի փրկվեցին եւ կենդանական աշխարը, որը զույգ-զույգ Աստված բերեց տապան։ Իսկ այն մարդիկ, ովքեր չէին հավատացել, մնացին ջրեղեղի մեջ և կորսվեցին բոլորը։ Նաև նրանք հնարավոր է, որ կառուցել էին կամ մասնակցել էին այդ շինարարությանը։ Գիտեք, ինչն էր բանը, որ Նոյի տապանի դուռը Աստված էր փակել, ոչ թե Նոյը։ Դրա համար էլ ոչ ոք չունեցավ այդ հնարավորությունը մտնելու և փրկվելու։ Հիմա է ժամանակը, Աստուխոսն ասում, այսօր է փրկության օրը, դու չգիտես վաղը, հնարավորը դա չլինի։ Եվ Նոյը իր ընտանիքով փրկվեցին և դուրս եկան տապանից։ Փետրվարի 17-ին գրած այդպես, երկրորդ ամսվա 17-ին, չգիտեմ իրանց մոտ փետրվարն էր, թե չէ, իրանք մտան տապան և 601 թվականի փետրվարի 27-ին դուրս եկան տապանից, այսինքն 1 տարի 10 օր նրանք մնացել են տապանի մեջ։ Եվ երբ որ նրանք դուրս եկան տապանից, արդեն նոր աշխարհ էր։ Հին աշխարհը ջրեղեղով դատապարտվեց, հին աշխարհը կործանվեց ջրեղեղով, իսկ նոր աշխարհի մեջ Աստված ուխտ արեց, որ այլևս ջրեղով չեմ կործանելու աշխարհը։ Եվ փառք Աստծուն, որ Աստված այլևս ջրեղեղով չի կործանելու այս աշխարհը, բայց հոստացել է, որ մեղավոր աշխարհը կործանելու է կրակով։
Եթե այն ժամանակ տապանը դիմացավ ջրերին, կրակին միայն դիմանալու է այն տապանը, որի մեջ մենք այսօր կանք։ Կամ էլ ճանում ենք այսօր իրար հետ միասին պահպանելու այն նվերը, որ մեզ Աստված տվել է լինելու այդ տապանի մեջ։ Սերլիներ, Սեմը տապանից դուրս գալուց 2 տարի հետո 100 տարեկան էր գրածա։ 100 տարեկան էր, երբ որ ծնեց Արփաքսադին։ 11-րդ գլխի մեջ է գրված։ Եթե մենք հաշվի առնենք, որ տապանը կառուցվել է 100 տարում, ուրեմն նշանակում է տապանաշինարարության ժամանակ կամ տապանաշինարարության 2-րդ տարին նոր ծնվել է Սեմը։ Քամը, հետո նոր Հաբեթը։ Նշանակում է նրանք տապանաշինարարության ժամանակ երեխաներ են եղել, մանուկ հասակից մեծացել են, տեսնելով ոնց է իրանց հայրը տապանը շինում, և իրանք էլ փոքր հասակից մասնակցել են այդ շինարարությանը։ Ես մեր երեխեքին էլ նայում եմ, ասում եմ, նույննա կարծես, իրանք էլ են տեսնում մենք ոնց ենք շինում, իրանք էլ են միանում այդ շինարարությանը, իրանք էլ են մասնակցում այդ շինարարությանը, որտև մի օր գալու է Տերը իր եկեղեցու հետևից ելներ, և ես ուզում եմ լինել իր եկեղեցու մեջ, ես փափագում եմ լինել այդ եկեղեցու մեջ։ Սերիներ, այս բանը, որ մենք կազմակերպում ենք, սա միջոցներից մեկն է, որ մենք ուզում ենք, որպիսի կապ ունենանք Սուրբ Գրքի հետ, որպիսի Սուրբ Գիրքը պահի մեր մտքերը, պահի մեր կյանքը այն չարությունից, այն ապականությունից, որ աշխարի մեջ այսօր տիրում է։ Մենք ուզում ենք ջրի ճամփաներում տնկված ծառի նման լինենք, որ գիշեր ցերեկ պտուղ է տալիս, որովհետև ուզում ենք Աստծո խոսքը մեր մտորումը դառնա։ Եվ ուզում եմ վերջացնել Բաբելոնի աշտարակով։ Դու գիտեք, չէ, որ Նոյի ջրեղեղից հետո ժողովուրդը ավելի իջավ դեպի հարավ։ Եթե մենք ընդունում ենք, որ Նոյի տապանը իջել Արարատի լեռան վրա, ապա գրածա, որ նրանք իջան Սեիր երկիրը, գնացին Իրաք, գնացին այնտեղ, և այնտեղ նկարագրվածա, որ մի աշտարակ կառուցեցին, արդեն բավականին շատ էին, արդեն ցույց է տալիս, որ շատացել ու բազմացել էր ժողովուրդը, և այնտեղ մի աշտարակ կառուցեցին, որպիսի հասնեն Աստծուն։ Այդպես էլ չարությունը չէ վերացավ մարդու մեջից։ Եվ Աստված ասաց, իջնենք ու խառնենք լեզուները։ Եվ խառնվեց լեզուները, այդ տեղը կոչվեց Բաբելոն խառնակչություն, և մարդիկ ծվրվեցին այդ վայրից, և առաջացան էթնոսները, ազգերը, ամեն մեկն իրա լեզվանտանիքը ստեղծեց, հավաքվեցին, ովքեր իրար հասկանում էին, և այդպես առաջացան ազգերը։ Սելիներ, եթե մեկը կասի մարդը կապիկից է առաջացել, ասեմ ձեզ, լեզուների խոսալը այսքան ազգերի բարբարների, դա փաստում է այն, որ գոյություն ունի Աստված։ Այդքան տեսակի կապիկներ չեն եղել, որ դարել են մարդիկ, ոչ էլ սովորել են ֆրանսերեն, անգլերեն կամ գերմաներեն, դա Աստծո բաժանած լեզուներն է, մեկի, ով իմաստության աղբյուրն է, մեկի, ով կարողացել է այդ ամենը անել, և հետո էլ բոլորին հավաքումը միտեղ։ Փառք Աստծուն, այսքանը, որ ուզում էի ձեզ ներկայացնել, սիրելիներ, սկիզբներ ընտանիքի, սկիզբը մեղքի, սկիզբը ընծայի, սկիզբը չարության, մարդասպանության, կործանման ու դատաստանի, նաև սկիզբը լեզուների, լեզուների և սկիզբը ազգերի, երբ որ առաջացան ազգերը։ Հիմա շարունակությունը մենք կլսենք և կիմանանք ինչ տեղի ունեցավ հետո։ Փառք Աստծուն, Փառք Աստծուն, սիրելիներ, հետաքրքիր է, չէ, Արթուր եղբայր հաջորդ
մեր քննարկում համաժողովը, ոնց որ որոշեցինք 6-ը շաբաթից, ճիշտ է, եւ կլինի գիշասնես օրը։ Կնայեք մարտի 26-ն, 23-ը, չէ՞, արի ճիշտ ասենք, 23-ն է։ Ուրեմն մարտի 23-ին հանձնարարությունը լինելու է Հնգամատյանի հաջորդ 4 գրքերը։ Հնգամատյանը 5 գիրք ունի, հայտնություն չէր, չէ՞ սա։ Հնգամատյան ունի 5 գիրք, ծննդոցին անդրադարձանք, հաջորդ 4 գրքերը կլինի ընթերցանության հանձնարարությունը, մենք էլի ամեն շաբաթ, այսպես ինչպես նախորդ ծննդոցի մասերն ենք բաժանել, այնպես բաժանել ենք, եթե չեմ սխալվում, 7 մասի ենք բաժանել, այդ 4 գիրքը 7 մասի ենք բաժանել, մենակ ղեվտացիներն է, ղեվտացուց գիրքն է, որ մեկ բաժինով կլինի, մնացած ամեն մեկը 2 բաժին կլինի, եւ մենք հանդիպել ենք հաջորդ քննարկմանը մարտի 23-ին, եւ առաջարկում եմ, որ քանի որ դու գիտես, մենք լավ նյութեր ունենք հետաքրքիր, այս ձմեռային ճամբարի ընթացքում ստացանք այդ նյութերը, շատ հետաքրքիր հատվածներ կա հենց Հնգամատյանից, եւ կպատրաստենք արդեն բոլորը, այսպես շատ հետաքրքիր կերպով կներկայացնենք, եւ մի առաջարկ ունեմ ձեզ, որ մենք ուզում ենք որքան հնարավոր է շատ մարդկանց ներգրավենք, այսինքն եթե ծննդոցից ինչ-որ մեկը չի սկսել ընթերցանությունը, ներգրավեք, թող սկսի ելիցից, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն մենք ամեն անգամ ընթացքում մարդիկ կարող ենք ներգրավել։ Աստվածաշնչի որ հատվածից էլ սկսես մեր հետ ընթերցել, հրաշալի է լինելու։ Հետո կավարտենք, կգաս ինչ-որ բացես թողել, կլրացնես։ Բայց ուզում եմ, որ բոլորս դառնանք Աստծու խոսքը, այսպես ճասեմ գովազդող, բայց այն, որ մեր կյանքում ա փոխել, փորձենք ներգրավենք մարդկանց վկայելով, որ սա հրաշալի մի ընթացք է, եկեք միասին ընթերցենք, եկեք միասին բացատրական դասերը լսենք, ամեն մեկս, ինչքան ենք հավաքված, չգիտեմ էստեղ, փորձենք մեկ կամ երկու հոգու ներգրավել հաջորդ անգամվա համար, լավ, շատ լավ, մի փոքր շատ հետաքրքիր բան եղավ Արթուր եղբայրը, որ ասեց, իհարկե մարդը կապիկից չի առաջացել, դա այդ տեսություն էլ չի եղել ինքը, թե հետո է դարձել էվոլյուցիոն տեսություն, ինքը եղել է վարկած, որ Չարլզ Դարվինը զարգացրել է այդ վարկածը, եւ ինքը ապաշխարել է, ասել է ժողովուրդ, դա ընդամենը մի միտք էր, որ շատ դուր եկավ աթեիստներին, եւ մի ամբողջ գիտություն սարքեցին դրանից, ու ոչ մի հիմնավորում չունի, եւ Դարվինը ինքը հրաժարվել է այդ տեսությունից, բայց ինչ եմ ուզում ասել, ոչ թե այսպես էմոցիոնալ Դարվինը հրաժարվել է, թե ասել է, ոչ Դարվինի ասելն է ճիշտ, ոչ հրաժարվելն է ապացուցում ճշմարտությունը, բայց կան գիտական փաստեր, եւ ես ուզում եմ դրանցից մեկի մասին ուղղակի նոր հիշեցի ասել, չինական հիերոգլիֆները ամենահին գրավոր խոսքը, իրենց մեջ, մենք եղբայր ունենք, որ չիներենին տիրապետում է, եւ ինքը ինձ գծեց, ցույց էր տալիս, օրինակ ջրհեղեղ հիերոգլիֆը չինարենում, գիտեք ինչպես է, նավա, որի մեջ 8 հոգի է, բայց դա շատ հին է, դա դարերով եկել է, մեղքը գիտեք, 2 ծար և մի կին, ինքը ամբողջությամբ այս ծննդոցի այս սկիզբը, էլի կար բաներ, հիմա հիշողությունը, որ ուզեմ հիշեմ, մի անգամ կպատրաստենք ինքը այդպես նկարել է տեսանյութով ու բացատրում է, որտեղից այդ ամենը չինացիներին, սա հնագույն հիերոգլիֆներ են, որոնք պահպանվել են, եւ մենք հասկանում ենք, որ իրականում մարդիկ սկզբից հավատացել են մեկ Աստծու, հետո մեղքն է եկել ապականել ու դարձրել բազմաստվածություն, եւ այդ մեկ Աստծու ստորագրությունները շատ տեղերում պահպանվել են։ Փառք Աստծուն, Արթուր եղբայրը, որ ասես փետրվար, երկրորդ ամիսն, նա իրանց մի քիչ տարբերվում է այդ երկրորդ ամիսը, ես գիտեմ, որ մարտի, այսինքն լուսնային ամիսներ են, դրանք մեր ամիսները չեն, բայց երկրորդ ամսում է դա եղել, եւ հրաշալի է, որ մենք մեր աչքի առաջ
ամեն օր ունենք այդ վկայությունը, Արարատը, որը նաև խոսում է առաջին զոհասեղանի մասին։ Եվ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ առաջին զոհասեղանն է եղել։ Իսկ զոհի մասին և հավատքի զոհի մասին, կարծում եմ, Հովանես եղբայրը, համեցիր, Հովանես եղբայր ավելի մանրամասն ենք խոսի, որովհետև Հովանես եղբոր բաժինը Աբրահամ, Իսակ և Իսահակ և Հակոբ թեման է, խնդրեմ, Աստված օրհնի։ Փառք Աստծո, ինչպես Արման եղբայրը ասեց, ես կարծում եմ իմ թեմայի մեջ համ հետաքրքիրն է, համ օգտակարը։ Պատրաստել եմ, որ մենք միասին նայենք Աբրահամ, Հակոբ և ներողություն, Աբրահամ, Իսահակ և Հակոբ, այսինքն պապից մինչև թոր։ Մենք, երբ որ նայում ենք ամբողջ աստվածաշունչը, հասկանում ենք մեկ կարևոր բան, որ հին կտակարանը կարծես թե նախապատրաստում է Քրիստոսի աշխարհ գալուն և նրանով փրկագնման են խոստումները, որ Աստված սկսում է Աբրահամի միջոցով արդեն իսկ փոխանցել։ Դեռ Քրիստոսը չկա, բայց արդեն Աբրահամի միջոցով Աստված այդ ծրագիրը հաստատում է երկրի վրա և Աստվածաշունչը դրա մասին շատ տարբեր նմանություններով և փաստերով մեզ ցույց է տալիս։ Փորձեմ այդ ամբողջ համեմատականները միասին վերցնել և նայել։ Օրինակ Աստված, մենք տեսնում ենք, որ Աստված այցելում է Աբրահամին, որ Աբրահամը բնակվում էր Ուր քաղաքում։ Պատմաբանները ասում են, որ Ուր քաղաքը այն ժամանակի համար զարգացած մի քաղաք է եղել։ Անգամ հնաբանները հետազոտելով ասում են, որ անգամ կոյուղի է եղել, այսինքն կարելի է հասկանալ, որ ապահով ապրելու համար հարմար տեղ է եղել, ու մեկ էլ հանկարծ թե այդ ապահովության մեջ Աբրահամին այցելում է Աստված և Աբրահամին տեսիլք է տալիս, հանձնարարություն է տալիս, դուրս արի այդ քաղաքից։ Ես հենց սկզբից եմ փորձում ես համեմատականները բերել, որովհետև ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյա, որ ինքը դուրս չգա այն տեղից, որտեղ որ ինքը ապրում է, դա չի կոչվի վերստին ծնունդ կամ ապաշխարություն, որովհետև այլ տարբերակ չկա։ Մենք գիտենք, որ այո, աշխարհը մեղքով լցված է և դրա համար վերստին ծնունդը Աստված հաստատել է նրանց համար, ովքեր որ իրենց կյանքի մեջ, ինչպես Աբրահամը ընդունեց Աստծո կանչը, յուրաքանչյուր վերստին ծնված անձնավորություն էլ իր կյանքի մեջ Աբրահամի օրինակով ընդունի Աստծո կանչը։ Օրինակ Գաղատացիների 3-րդ գլուխ 28-րդ խոսքը, եթե մենք նայում ենք, փորձենք մի որոշ հատվածներ միասին նայել, Գաղատացիներ 3:28։ Այսուհետև ոչ հրյակա և ոչ էլ հույն, ոչ ծառակա և ոչ էլ ազատ։ Այսինքն, Աստվածաշնչի մեջ Աստված հանդես է գալիս Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստված։ Ես այս համարը կարդացի, որովհետև այս համարը ցույց է տալիս, որ ազգության մասին չի խոսքը, այլ ընտրության մասին է խոսքը, որովհետև Աստված բոլոր մարդկանց է ստեղծել և բոլոր մարդկանց տերն է հանդիսանում, այսինքն, բայց ոչ այդ բոլորն են պատկանում ասում, քանի որ Աստված նաև մարդուն տվել է ազատ ընտրության կամք, ազատ հնարավորություն է տվել յուրաքանչյուրին, որ կարողանան իրենց ընտրության մեջ իրենք որոշեն, կհավատան Աստծուն, կհետևեն Աստծուն, թե ուղղակի կապրեն իրենց ուզած ձևով։
Ուրեմն ծննդոց հենց 12 գլուխը այս ընթացքը 12-ից մինչև 36-րդ գլուխն է, հենց 12 գլուխ առաջին համարից, քիչ առաջ ես ասեցի, որ Աստված Աբրահամին Ուր քաղաքից դուրս կանչեց, տվեց տեսիլք, տվեց նպատակ, և մենք տեսնում ենք, որ Աբրահամը հնազանդվեց, թողեց, և Աբրահամը մաս դարձավ Աստծո մեծ ծրագրին։ Ինչ կարևոր է, յուրաքանչյուր քրիստոնյա ինքը հասկանա, որ իր հնազանդվելով, Աստծուն հետևելու այս ընթացքը, ինքն էլ է նմանվում Աբրահամի այն ընթացքին, որ Աբրահամը դարձավ Աստծո ծրագրի մի մաս կրող։ Նույնպես յուրաքանչյուր քրիստոնյա դառնում է Աստծո ծրագրի մի մաս կրողը։ Ուրեմն հավատքով Աբրահամը ապրեց իր կյանքը, և մենք տեսնում ենք, որ Աբրահամը կոչվում է հավատացող մարդ և հավատացողների հայր։ Եվ Աստված Աբրահամին օրհնության խոսմունք է տալիս։ Սա ծննդոց 12-ի 2-ն է։ Օրհնության խոսմունքը հետևյալն է. Ես քեզ մեծ ազգ կդարձնեմ և քեզ օրհնողներին կօրհնեմ։ Այո, շարունակությունն էլ ունի, քեզ անիծողներին կանիծեմ։ Այսինքն Աստված կարծես թե Աբրահամին սրանով ասում է, որ ես քո ապահովությունն եմ լինելու, քո օրհնությունն եմ լինելու և քո պաշտպանն եմ լինելու, քո վահանն եմ լինելու։ Բայց դա ամենևին չէր նշանակում, որ Աբրահամի ընթացքը լինելու է հարթ, ոչ մի խնդիր չի լինելու։ Ուրեմն եթե նայում ենք Գաղատացիների 3:9, նույնպես մի ուղերձա տալիս, ուրեմն նրանք, ովքեր հավատքից են, օրհնվում են հավատացյալ Աբրահամի հետ, բերում կապում է Աբրահամին։ Եվ մենք տեսնում ենք Աբրահամի դժվարությունները, Աբրահամի վախերը, և հասկանում ենք մեկ բան, որ Աբրահամն էլ մեզ պես մարդ էր, որ ինքն էլ թեպետ և ստացել էր Աստծո գերբնական տեսիլքը, բայց ինքը իր ժամանակի ու իր ընթացքի մեջ երբեմն հանդիպում էր, բախվում էր այս դժվարությունների, և կարծես թե մի որոշ պարագաներում էլ ինքը փորձում էր, որ մարդկային ձևով իր հարցերը լուծի։ Օրինակ, երբ որ հանդիպեց մի տեղ և հասկացավ, որ օտար երկրում է, և իր կնոջ հետ մի պայման կապեց, կնոջը կարծես թե մի խնդրանք ուղեց, որ դու այս մարդկանց առաջ ներկայացի, ոչ թե իմ կին, այլ ներկայացի որպես իմ քուր։ Սա ինչ է նշանակում, նա վախում էր, որովհետև Սառայի մասին գրված է, որ գեղեցիկ կին էր, և գիտեր, որ այնտեղի սովորաբար այդպես է, չէ, ավելի երևացող կամ ազդեցիկ կամ վերջը, այդպիսի մարդիկ հաստատ աշկ կունենան և կմտածեն ամուսնուն սպանեն և կնոջը տիրանան, բայց Աբրահամը իր մարդկային քայլեր անելով, իր սուտ խոսելով, էլի կարծես թե շարունակում էր հավատարիմ մնալ Աստծո ճանապարհի մեջ, հետ չէր գնում, չէր խուսափում այն ծրագրից, որ Աստված տվել է։ Ես ուզում եմ այստեղ, որ մի օրինակ բերեմ յուրաքանչյուր քրիստոնյայի համար, այդքան կարևոր չի սկսելը, այլ ավելի կարևոր է, որ ընթացքը պահել և մինչև վերջ հավատարիմ մնալ Աստծուն։ Ուրեմն Հակոբոս 2:23-ում մենք տեսնում ենք այս հրաշալի ուղերձը հետևյալ կերպով. Աբրահամը հավատաց Աստծուն, և դա արդարություն համարվեց նրան, և կոչվեց Աստծո բարեկամ։ Ուրեմն Աբրահամի մասին խոսելուց մենք չենք կարող չխոսել այն մեծ զոհաբերության մասին, որ Աբրահամը ունեցավ։ Եվ մենք այս պատմությունը տեսնում ենք ծննդոց 22-րդ գլխում, որ երբ որ Աստված Աբրահամին ասեց, վերցրու քո մեկ հատիկ որդուն Իսահակին և տար Մորիա լեռան վրա և ինձ համար զոհաբերիր։ Մենք երբ որ նայում ենք, 3 օրվա ճանապարհ էր, որ Աբրահամը գնաց, բայց
կարելի է հասկանալ այդ 3 օրը Աբրահամի համար հեշտ ժամանակներ չէին։ Օրինակ ես մտածում եմ, չէր կարա այդ 3 օրվա ընթացքում, չգիտեմ, Աբրահամի ինչ որ մի հետաքրքիր պատմություն հիշեր, զվարճանար։ Հասկանալի է, չէ՞, ինչ լուրջ պահեր էր Աբրահամը ապրում։ Ես մտածում եմ, իր սրտով սուր էր անցնում։ Բայց գիտեք, մենք երբ որ նայում ենք Եբրայեցիների 11-րդ գլուխը, մենք այստեղ տեսնում ենք այն մտածմունքը, այն միտքը, որ Աբրահամի մեջ է եղել։ Այսպես ասում Եբրայեցիների 11:19-ը. Աբրահամը մտածում էր, որ Աստված կարող է Իսահակին մեռելներից հարություն հանել։ Սա մարդկային տրամաբանությունից դուրս բան է, բայց այո, Աբրահամի հավատքը այսպիսին էր. Ես գիտեմ, Տեր, որ դու խոստացել ես Աբրահամով իմ սերունդը օրհնելու ես։ Թեպետ ես այսօր Աբրահամին զոհաբերելու, ներողություն, Իսահակին զոհաբերելու եմ, բայց դու նրան հարություն ես տալու։ Ուրեմն, եթե համեմատական բերենք, Մորիա լեռան վրա էր այդ զոհաբերությունը, որ պետք է տեղի ունենար։ Եվ պատմաբանները մեզ ասում են, որ Մորիա լեռը ժամանակի ընթացքում այն նույն Գողգոթանա, որի վրա Տեր Հիսուս Քրիստոսը իր մեծ զոհը կատարում է։ Կարծես թե այն ժամանակ Աբրահամը հասավ զոհաբերության առաջ եւ Աստված տեսնելով իր հնազանդությունը, Իսահակի փոխարեն մի գար տվեց, բայց Քրիստոսի ժամանակ արդեն այդ զոհաբերությունը Քրիստոսի միջոցով կատարվեց, որ փրկագնում եղավ ամբողջ մարդկությանը։ Ալելույա։ Եվ եթե փորձենք այստեղ էլ համեմատականներ անցկացնել, ես կարող եմ ասել, միթե առանց զոհաբերություն անցնելու քրիստոնյական կյանք կարող է լինել։ Ես կարծում եմ, որ հնարավոր չի, որովհետև յուրաքանչյուր քրիստոնյա իր կյանքի ընթացքում անցնում է զոհաբերությունների միջով։ Այո, չափը ես կարծում եմ այսպես է, Աստված ամեն մեկիս տալիս է մեր կարողության չափով, երբեք մեր կարողությունից ավել Աստված մեզ չի տալիս։ Եվ փառք ասում, որ Աբրահամը իր մեծ հավատքով, մեծ կարողությունով, այսպես ասած, Աստվածաշնչի մեջ կոչվեց հավատացողների հայր։ Եվ մենք տեսնում ենք Աբրահամից տասանորդի այս օրինակը, որ ինքը ոչ մի տեղ ոչ սովորել էր, ոչ մի տեղ ոչ այդպիսի օրենք կար, բայց Աբրահամը կարծես թե Աստծո հետ մտերիմ լինելով ինքը իր հոգու մեջ հասկացավ, որ այն ինչը, որ ինքը ունի, Աստծո շնորհիվ ունի։ Եվ Մելքիսեդեկին էլ ընդունեց որպես քահանայական կարգի քահանայապետ, քահանայական կարգ կատարող մեկին, և իր ունեցվածքից տասանորդ տվեց Մելքիսեդեկին։ Եվ Աբրահամը շատ տարբեր զոհասեղաններ կառուցեց։ Կարծես թե ուր որ գնում էր, ինքը զոհասեղաններ կառուցում, և այդտեղ կանչում էր Տիրոջը, փնտրում էր Աստծուն։ Եվ մենք տեսնում ենք Աբրահամի հետ ճանապարհ դուրս եկած Ղովտին։ Եվ երբ որ նայում ենք Աբրահամի և Ղովտի ընթացքը, կարծես թե Ղովտը Աբրահամի հակադրությունն էր։ Օրինակ, երբ որ Ղովտը բաժանվեց, Ղովտը գրքի մեջ գրված է, որ ինքը նայեց և տեսավ մի ավելի լավ հրաշալի տեղ, որտեղ լավ արոտավայր կա, և մտածեց, իմ համար սա ավելի լավ ճանապարհ է, ես այստեղ ավելի կբարգավաճեմ, ավելի հեշտ կլինեմ։ Չգիտեմ ինչ մտածեց ավելին, բայց կարող եմ մեկ բան ասել, որ չգնահատեց Աբրահամին, իր համար կարևոր չեղավ Աբրահամի կողքին մնալ, բայց եթե ինքը ուղղակի հասկանար, որ Աստված օրհնության խոստումը տվել էր Աբրահամին, ինքը կմնար Աբրահամի կողքը և չէր ունենա այդպիսի վատ ավարտ, որ ինքը ունեցավ։ Ինչևէ, շարունակենք ծննդոց 24-րդ գլուխը, այստեղ արդեն Իսահակի պատմությունն է գալիս։ Ես կարող եմ ասել, որ երբ որ մենք ուսումնասիրում ենք Իսահակի կյանքը, Իսահակի պատմությունը, հասկանում ենք, որ Իսահակն էլ ինքը հավատքի մարդ էր։ Օրինակ, Իսահակը հնազանդվեց իր հորը և կին առավ առանց տեսնելու։ Ինչու, որովհետև Աբրահամը Իսահակի համար պատվեր տվեց,
vor Isahakă hatuk gna enterit vorteg vor Astso kamkă că linii. Vorteg vor că linie în hostațivați serundă, vor astvați, ira întanichi hamar, naev harscăberi. Este inciuem săramas în hosun, vor o vetev, este încan încan care vor avor mezanii giura canciul să ascanan vor naev bolor cristonianerii, havatațialnerii hamara espatvere, vor havatațialneri, irenți amusnuțian, irenți zug în cheroci, întruțian harțum, întren nu-i scăzbuncneri unețoh martu, întren hochevor, e întren havatațial martu. Menk, ierfor naiu, menk Isahaki cheancă, orinac în dos ksanciorsi, vațun iercusum, ierfor ieghiazară, gnațeler vor Isahaki hamar kim berer, etteh gărvața vor țânândoți 24-i 62-sum, Isahakă vera dar numer lahai roi gerhoriți. Եվ երբ որ ես ես թարգմանությունը նայեցի, նշանակությունը հետևյալնա, ինձ տեսնելով ապրողների աղբյուր, կամ ով ինձ տեսնում է, կենթանի է։ Իսահակը իր կյանքում շատ տարբեր ջրհորներ փորեց, անգամ միտեղ պատմություն կա, որ փղշտացիները Աբրահամի փորած ջրհորները լցրել էին, բայց Իսահակը դա վերականգնեց, իր ծառաների միջոցով այդ ջրհորները վերաբացեց։ Ես համեմատական բերելով կարող եմ ասել, որ այն հրաշալի ուղերձը, սկզբունքը, որ Աստված մեր հոգևոր հայրերի միջոցով փոխանցել է մեզ, թշնամին շատ տարբեր կերպերով ուզում է ծռի և ուզում է շեղի, բայց ինչևից է Աստված մեզ տվել է իր խոսքի ուղությունը, և մենք ամեն ժամանակ նայելով Աստծո խոսքին կարողանում ենք վերականգնել և լինել են աղբյուրի մոտ, որ մեզ ցույց կտա կենթանի Աստծուն, ինչպես Իսահակին։ Եվ շարունակելով այս պատմության ընթացքը, մենք տեսնում ենք, որ կարծես թե պատմությունը կրկնվում է, Իսահակին էլ է վախեր այցելում։ Իսահակը, երբ որ ծննդոց 26-րդ գլխում դուրս է գալիս և հայտնվում է մի ուրիշ միջավայրում, էլի նույնս վախերն է իրան հանդիպում։ Ես չգիտեմ, ես պատմությունները փոխանցվել էր իրան, կամ ինքը այս պատմությունը իմանալով ինքն էլ մտածեց Ռեբեկայի հետ այս պայմանը կապի, որովհետև Ռեբեկայի մասին էլ նույնպես գրված է, որ Ռեբեկան էլ գեղեցիկ տեսքով կին էր, և փորձությունից շրջանցելու համար ինքն էլ այդտեղ բոլորին ասում է, որ իմ կինը չի, այլ իմ քուրնա։ Մենք տեսնում ենք, որ ծննդոց 26-ի 7-ում, 7-ից մինչև 9-ում Աբիմելեքը կանչում է Իսահակին և ասում է, դու մեզ ինչու խաբեցիր, որովհետև տեսնում է Աբիմելեքը, տեսնում է, որ իր քուրը չի, այլ իր կինն է, իրանց վերաբերմունքից, իրենց մտերմությունից, և Իսահակի վախերը նույն Աբրահամի վախերի պես իրան հետևում էր, բայց ինչևից է, Իսահակն էլ էր շարունակում իր ճանապարհը։ 13-րդ խոսքը 26-րդ գլխում ծննդոց մենք տեսնում ենք, որ Աստված օրհնում է Իսահակին, Իսահակը բարձրանում և շատ զորանում է, և տեսնում ենք պատմության մեջ, որ Իսահակը վրընդվում է 26-րդ գլուխ 16-րդ խոսքից, վրընդվում այն երկրից, որտեղ որ Աստված օրհնում է, Աբիմելեքը Իսրայելի ներողություն, Աբիմելեքը Իսահակին ասում է, որ դու եկար մեր մեջ, բայց մեզանից ավելի շատ հարստացար և ավելի շատ զորացար, դուրս գնա մեր միջից, և վրընդելուց հետո տեսնում է, որ ավելի ու ավելի Աստված օրհնում Իսահակին, և 28-րդ խոսքում Աբիմելեքը վախենում է Իսահակից, գալիս է և Իսահակի հետ պայման է կապում, պայմանը հետևյալն է, որ երբ որ դու եկար իմ մոտ, ես քո հետ շատ լավ վարվեցի, արի կլինի, որ դու էլ իմ բարությունը հիշելով իմ և իմ սերունդի հետ լավ վարվես։ Այսինքն հասկանում ենք հետևյալը, Աստծո օրհնության խոստմունքը Իսահակի հետ էր, Աստված Իսահակին բարձրացրել էր, և հասկանում ենք, որ եթե Աստված մարդուն բարձրացնում է և
օրհնումա, դա տեսնում են բոլորը։ Եվ այստեղ համեմատականներ բերելով կարող եմ ասել, մեզ քրիստոնյաներիս համար շատ կարևոր է, որ հասկանանք, մեր համար մեկ օրհնության աղբյուր կա, դա Աստված է։ Նայա, որ կարող է մարդուն բարձրացնել, եւ նայա, որ կարող է մարդուն ցածրացնել։ Եվ պետք է, որ այս օրինակներից դաս վերցնել եւ հնազանդվել, չնայել իրավիճակին դժվարություններին, այլ հնազանդությունով հետևել Աստծո խոստումներին։ Մենք ծննդոց 25-ի 25-ում տեսնում ենք Եսավի եւ Հակոբի պատմությունը։ Տեսնում ենք, որ երկու եղբայրները կարծես թե հենց մարտնչելով ծնվում են։ Եվ այստեղ Հակոբի հակադրությունը դա Եսավն էր։ Օրինակ, Հակոբը կարևորեց անդրանիկությունը, քանի որ անդրանիկությունը փոխանցվում էր առաջին տան մեջ ծնված անդրանիկ զավակին, առաջինը ծնվել էր Եսավը։ Անդրանիկությունը ըստ ժառանգության պատկանում էր Եսավին, բայց կարծես թե Հակոբը նախանձախնդիր էր, որ անդրանիկությունը իրան վերցնի, եւ ինքը մի օր Եսավից գնեց այս անդրանիկությունը։ Բոլորս էլ գիտենք այդ պատմությունը, բայց մենք Եբրայեցիների մեջ տեսնում ենք, որ Եբրայեցիների 12-ը, եկեք միասին նայենք, տեսնում ենք, որ այդ ամենը Աստծուն հեչ դուր չեկավ։ Օրինակ 12-ի 15-ում Եբրայեցիներին թղթերի մեջ այսպես ասում. «Զգուշացեք, չլինի թե մեկը ետ մնա Աստծո շնորհքից, չլինի որ մի դառնության արմատ բուսնելով ձեզ նեղի եւ դրանով շատերը պղծվեն, չլինի թե որևէ մեկը շնացող լինի կամ պիղծ, ինչպես Եսավը»։ Ինչպիսի բարկություն, չէ, Աստծո կողմից, ես այսպես եմ հասկանում, որ Եսավի արածը Աստված բնութագրում է այսպես, հետևյալ կերպով։ Մենք երբ որ նայում ենք այս պատմությունը, կարծես թե Հակոբը միայն անդրանիկությունը վերցնելով չի բավարարվում։ Ծննդոց 25-ի մեջ մենք տեսնում ենք, որ նաև թեկուս խաբեբայությունով, բայց Հակոբը գողանում է իր Եսավ եղբոր օրհնությունը։ Եվ հասկանում ենք, որ Աստված մի կարգ ունի դրած, որ ծննդոց գրքից սկսվում է ցանել հնձելու օրենքը։ Հասկանում ենք, որ այնպես չի, որ իրա ցանած ինքը չի հնձում, այդ նույն ձևով իրեն են խաբում։ Մենք տեսնում ենք, որ երբ որ ինքը Լաբանի մոտ է գնում, տեսնում ենք, որ կարծես թե իրա ցանածը հնձում է Հակոբը։ Լաբանը 7 երկար տարիներ աշխատացնում է, եւ այս քույրերի պատմությունը մենք գիտենք։ Շարունակելով ծննդոց 28-րդ գլխում մենք տեսնում ենք, որ Իսահակը Հակոբին պատվեր է տալիս. Քանանի աղջկերքից կին չառնես։ Այս հավատարմության սկզբունքը Աբրահամը պահում է, Աբրահամից փոխանցվում է Իսահակին, եւ Իսահակից փոխանցվում է Հակոբին։ Եվ այո, մենք շարունակության մեջ տեսնում ենք այն դժվար ճանապարհը, որը Հակոբն է ունենում, տեսնում ենք երազը, որ տեսնում է մի սանդուղտ, որի վրա հրեշտակներն են բարձրացնում, իջնում, եւ եթե այստեղ էլ մենք համեմատական անցկացնենք, օրինակ Հովանու ավետարանի առաջին գլուխ 51-րդ խոսքը այսպես ասում. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, այսուհետև պիտի տեսնեք երկինքը բացված եւ Աստծո հրեշտակներին մարդու որդու վրա ելնելիս ու իջնելիս»։ Մենք հասկանում ենք, որ սա Հիսուս Քրիստոսի մասին է խոսքը։ Հասկանում ենք, որ միայն Հիսուս Քրիստոսն է, որի միջոցով մենք կարող ենք կարծես թե այդ սանդուղքը, որպես Հիսուս Քրիստոս, կարող ենք բարձրանալ եւ հասնել երկինք, ունենալ այն մեծ օրհնության խոստումները, որ Աստված խոստացել է յուրաքանչյուր քրիստոնյային։ Ծննդոց 32-րդ գլխում 24-րդ խոսքում մի պատմություն կա, որ Հակոբը մարտնչում է Աստծո հետ։ Այո, միտեղ Աստծո հետ, միտեղ Աստծո հրեշտակի հետ։ Հասկանում ենք, որ այո, Աստծո հրեշտակն է, բայց Աստծո հրեշտակը ներկայանում է Աստծո կողմից։
Եվ գիտեք, այստեղ խորհրդանշականը նայա, որ ինք իր կյանքը վտանգի տակ դնելով, կարծես թե ամուր բռնելով օրհնություն ա ուզում, ասում ա, մինչև ինձ չորտնես, ես քեզ բաց չեմ թողնի, թե չէ այդ մարդն չէ ու նպատակը որն էր, ուժ էր ուզում ցույց տար, ինչ էր ուզում աներ, ինքը գիտեր, որ Աստծո հրեշտակը օրհնություն կարա տա իրա, իսկ այդ օրհնությունը իրա համար շատ կարևոր էր. Ես մտածում եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքում շատ կարևոր ա, որ ուղիղ լինի Աստծո բոլոր պատվերներին, եւ սա հենց այդ մարդն չելնա, որ երբեմն մեղքի եւ ինչ որ այլ ընտրանքի առաջ մենք կանգնում ենք եւ մարտնչում ենք, ինչպես Աստծո խոսքը ասում ա, մինչեւ արյուն թափելու չափ չկարողացար մեղքին դեմ կանգնել։ Եվ պատմության մեջ տեսնում ենք, որ Հակոբը մարտնչելով կարծես թե ուժով վերցնում ա իր օրհնությունը, եւ թեպետ եւ այդտեղ ինքը վնասվում ա, դրանից հետո միշտ արդեն թոփլալով ա քայլում, որովհետեւ Աստծո հրեշտակը իրան վնասված ա լինում, վնասած ա լինում։ Եվ այդտեղ նաև ինքը վերցնում ա մի անուն, որ 20:32-ի 28-րդ խոսքում այսպես ասում, այսուհետև քո անունը Հակոբ չի լինի, այլ Իսրայել։ Այդտեղ ինքը փոխվում ա Հակոբից եւ դառնում ա Իսրայել, եւ որից առաջանում են Իսրայելի 12 ցեղերը։ Մենք համեմատական բերելով կարող ենք նայել, որ նոր կտակարանի մեջ Իսրայելը խորհրդանշում ա Աստծո եկեղեցին։ Եվ Արման եղբայրը այդ ուղությամբ մի հրաշալի պատգամ ունի, կարծում եմ այդ պատգամը ավելի մանրամասնորեն մեզ ցույց կտա այն ընթացքը, որ Աստված ուներ ծննդոց գրքի միջոցով, որ Հակոբի Իսրայելի միջոցով փոխանցում ա իր ժողովրդին, որը հավիտենական ծրագիր ա։ Փառք Աստուն այս մարդկանց համար, փառք Աստուն իրենց օրինակի համար, ամփոփելով այս թեման, ամփոփելով այս մարդկանց պատմություն, ես կարող եմ ասել, որ այո, այս պատմությունը մեզ յուրաքանչյուրիս համար օրինակներ են, որ մենք էլ կարողանանք նրանց օրինակին նայելով հետևենք, որովհետև նրանք յուրաքանչյուրը անցան իրենց ճանապարհը դժվարությունով, բայց իրենք հնազանդվեցին, հավատարմություն դրսևորեցին, եւ նրանցից ամեն մեկը իրենց հավատքի ընթացքը, հավատքի ճանապարհը հավատարմորեն պահեց, եւ կարծես թե Արման եղբայրներ ասում, հավատքի ջահը փոխանցեց մյուս սերունդներին։ Այսքանը, ամեն, թող Աստված մեզ էլ օրհնի, մեզ էլ շնորհք տա, որ մենք էլ կարողանանք այն հավատքի ջահը, որ Տերը տվել ա, վստահել ա մեզ, մենք էլ մեզանից հետո փոխանցենք եկող սերունդներին։ Շնորհակալություն։ Ամեն, ամեն, փառք Աստուն։ Հրաշալի ա ուղղակի, ես նստած վայելում եմ, ու փառք Աստուն մեր հովիների համար, որ այսքան բանիմաց կերպով ներկայացնում են, եւ իհարկե ձեզ համար հետաքրքիր կլինի, եթե ընթերցել եք, կարծում եմ, եթե չեք էլ ընթերցել, մեզ դիտող կամ հետո կնայեն տեսագրությունը, իրենց մոտ ընթերցելու փափակ կառաջանա, այս ամենի նպատակը սա է։ Այսինքն մենք նոր բաներ չենք ասում, մենք ասում ենք այն, ինչը ձեզ կմղի Աստծո խոսքի հետ մտերմությանը, կամ կվերհիշեք եւ ավելի կհաստատվի դա։ Հովիկ եղբայրը, Հովանես եղբայրը շատ հրաշալի կերպով ներկայացրեց, որ Աստված վերցրել էր ամենահասարակ մարդկանց։ Գիտեք, ես էստեղ տեսնում եմ նաև Աստվածաշնչի Աստծու հեղինակությամբ, Աստծու կողմից գրված լինելու փաստերից մեկը, որովհետև եթե սա մարդը գրած լիներ, եթե մարդի գիրք են գրում, հերոսներին փորձում են այնպես ներկայացնել, որ իրենք լինեն օրինակելի, ավելի շեշտադրում են դրական կողմերը եւ ծածկում են բացասական կողմերը։ Չգիտես ինչու հավատքի այս հերոսների մեջ Աստված հատուկ շեշտադրում է իրենց թերությունները։ Աբրահամը վախեցավ, ստեց, Իսահակը վախեցավ, ստեց, Հակոբը
խորամանկություն արեց, ստեց, եւ սրանք Աստծուն հաճելի չէին, բայց Աստված սա ցույց է տալիս, որ մենք հասկանանք, եթե Աստված կարա այսպիսի մարդկանց օգտագործի, թերություններով հանդերձ, Աստված ինձ էլ կարա, քեզ էլ կարա օգտագործի։ Ուղղակի տեսնենք, որ իրանք նույնը չմնացին։ Այն Աբրահամը, որ վախեցավ իր կյանքի համար, պատրաստ էր իր որդուն զոհելու։ Այն Հակոբը, որ խաբեց օշնություն ընդունելու համար, եթե ընթերցել եք, ինչպես այնքը Եսավին ընթառաջ գնում, փոխվում են մարդիկ, փոխվում են, եթե Աստծո հետ են քայլում։ Մի բան էլ ասեմ եւ հրավիրեմ մեր այսօրվա վերջին խոսնակին, Անդրանիկ եղբորը, ասեմ, որ եթե ուշադիր նայեցիք, ինչպես է լինում, որ չգիտեմ, եթե տիեզերքից այսպես երկիր մոլորակը, այդպեսի ծրագրեր կան, չէ, մոտեսնում ա, զում ենք ասում, մոտեսնում ա, այսպես արագ սկսում ա Աստվածաշունչը, ասեցի, երկրորդից մինչև 11 գլուխները 2000 տարի, հետո կարծես էստեղ 3 սերունդի պատմություն, իսկ հիմա կենտրոնանում ա մեկի վրա, Հովսեփի կյանքի վրա, ասես կենտրոնացնում Աստված մեզ, ասում ա, ես ձեզ փոխանցում եմ ամենակարևորը։ Խնդրեմ, Անդրանիկ եղբայր, արի մեզ ծննդոցի այս հանգուցալուծումը, այն ինչ որ Աստված ուզում ա մեզ փոխանցի այս հրաշալի գրքի մեջ ներկայացրու, եւ թող Տերը բացի մեր լսելիքը, որպեսզի ընդունենք այն ինչ որ Աստծո խոսքն է ասում։ Փառք Տիրոջը, սիրելիներ, մենք ավարտում ենք ծննդոց գիրքը 37-ից 50 համարի գլուխներով, բայց մինչև կանցնեմ խոսքին, դիտենք Եգիպտոսի մասին, որովհետև համաձայն Սուրբ գրքի Իսրայելի ժողովուրդը հենց այստեղ էլ բնակվեց, երբ եկավ Եգիպտոս։ Գրեթե 4000 տարի առաջ եբրայեցի Հովսեփը Պետափրեսի ծառան, որը հետո Եգիպտոսում բանտարկյալ էր, ազատ է արձակվում երազը մեկնելու համար, որն էր 7 տարվա հունցքը, որին պիտի հաջորդեր 7 տարվա ահռելի սովը։ Այս մարգարեական մեկնությունից հետո Հովսեփը նշանակվեց ամբողջ երկրում որպես կառավարիչ ամեն հունցքի վրա։ Եվ երբ սովը սկսվեց, այն անմիջապես տարածվեց հարևան երկրների վրա նույնպես։ Աստատաշնչյան հաստատման համաձայն երկրի դիրքը յուրահատուկ ձևով համապատասխանում է սովի տարածման, և երբ սովը հասավ Քանան, որտեղ գտնվում էին Հովսեփի հայրը, նրա 11 եղբայրներն իրենց կանանցով ու երեխաներով, այժմ նրա եղբայրները թողեցին իրենց տներն ու իրենց երկիրը, կտրելով 200 մղոն տարածությունը, ուղղվեցին դեպի Գեսեմ։ Եվ քանի որ Եգիպտոսը բարգավաճում էր Հովսեփի կառավարությամբ, Փարավոնը նրան տվեց երկրի ամենաբարենպաստ հատվածը ամբողջ կայսրության մեջ։ Աստվածաշնչյան այս գրառումը տեղի է ունեցել մոտավորապես մեր թվարկությունից առաջ 19-րդ դարի սկզբներին, և իհարկե ճշտապես ուսումնասիրվեց նաև այդ ժամանակվա թագավորությունն ու բնակչության թիվը Եգիպտոսի հյուսիս-արևելյան հատվածում։ Մանրամասն ուսումնասիրությունների ու հետազոտությունների շնորհիվ հայտնաբերվեց նաև Իսրայել ժողովրդի ապրելաձևը այս երկրում։ 1966 թվականին հետազոտողների մի խումբ դոկտոր Մենֆորդ Բիթեքի գլխավորությամբ արեցին առաջին նշանավոր հայտնաբերությունները այդ մասին։ Ահա այս հատվածը, որին սովորաբար անվանել են Ադաբա, մնացել է որպես այսպիսին, որն էլ հենց եղել է իսրայելացիների առաջին բնակության վայրերից մեկը Եգիպտոսի հողում։ Ֆրագմանի բազմակողմ ուսումնասիրությունները, շինարարական և տեխնիկական գիտությունն ապացուցում է, որ այս պատերի ու կառույցների հիմքերը ժամանակին եղել են ինչ-որ գյուղի հիմքեր, որոնք կառուցվել են մեր թվարկությունից առաջ 19-րդ դարի կեսերին։ Մարդկանց կողմանե եղած բոլոր հետազոտությունները հանգեցին մեզ այն ամփոփող եզրահանգման, որն է իսրայելացիների բնակությունը Եգիպտոսում։
Ամենավաղեմի բնակության վայրերից մեկը, որի անվանումն էր Ադալթա, որը զբաղեցնում է այսպես կոչված երկրորդ նստվածքաշերտը, եւ դա մի շատ հետաքրքիր աստիճան է, որովհետեւ այնտեղ բնակվող ժողովուրդը հովական կյանքով է ապրել, որոնք ապրել են շատ հասարակ ապրելաձևով եւ ունեցել են շատ փոքրիկ կառույցներ, որտեղ նրանք բնակվել են, եւ նմանատիպ հասարակ պայմաններ կենդանիներ պահելու համար եւ այլն։ Եվ այս ամենը տանում է դեպի Հագոբի ու Հովսեփի ժամանակաշրջանը։ Եվ ես չգիտեմ, թե դուք գիտեք այս մասին, թե ոչ, որ այդ վայրի տեղացի եգիպտացիները գաղթել են այնտեղ Քանանից, եւ դա էլ հենց կարող է լինել իսրայելացիների Եգիպտոսում գտնվելու ապացույցը։ Հետևելով այս հետքերին, հետազոտողների խումբը հայտնաբերեց մեկ այլ փաստ եւս։ Այդ նույն երկրում նրանք հայտնաբերեցին գյուղի հիմքերից մնացած հետքերը։ Այս փոքրիկ գյուղում նրանք բնակվել են Հովսեփի ժամանակաշրջանում։ Բոլոր հետքերը համապատասխանում են հրեական բնօրինակին, մշակութային պատկերը եւ ամեն բան հրեական է, ոչինչ եգիպտական չէ։ Հետազոտողների խումբը հայտարարում է, որ այն բացարձակապես տարբերվում է եգիպտական բնօրինակ պատկերից։ Եվ կար մի յուրահատուկ տուն, որն ավելի մեծ էր, քան մնացած տները, այն փրված էր կարծես կենտրոնական գծերի հատման մեջ տեղում։ Եվ այս մեծ շինության կողքերում տեղակայված էին ավելի փոքր կառույցներ։ Եվ սա գուցե առաջին կառուցված տունն էր, որն էլ կառուցվել էր այդ ոճով։ Հնագետներն անմիջապես բացահայտեցին, որ նման ոճով հիմնած տներ կառուցվել են նաև Իսրայելում դարեր հետո։ Դա համապատասխանում էր հրեական ճարտարապետական կառույցներին, որոնք կառուցվում էին այն ժամանակ, երբ Հովսեփը բնակվում էր Եգիպտոսում։ Բարդիրոջը բոլոր գիտնականների համար, որոնք ապացուցում են այն ամեն, ինչ որ գրված է այստեղ, բայց մենք հիմա անդրադառնում ենք Աստծո խոսքին, ինչ որ փաստում է։ Փաստում են, ինչ որ տեղի է ունեցել։ Բարդիրոջը։ Ուրեմն ծնդոց 37-ից 50 գլուխներով ավարտում ենք ծնդոց գիրքը, որը ավարտվում է հենց Հովսեփի պատմությամբ։ Եվ մենք այս հատվածում պիտի փորձենք տեսնել, թե Աստված Հովսեփին օգտագործելով այդ ժամանակաշրջանում ինչպես դարձրեց իր ժողովրդի փրկության պատճառ, եւ թե ում էր ում խորհրդապատկերն էր Հովսեփը։ Ես լսել եմ Արման եղբոր ուսուցումը այս գլուխների մասին եւ շատ օրհնվել, եւ այս մասին Արման եղբայրն ավելի համակարգված խոսում է Աստվածաշնչյան դպրոցի 15-րդում։ Ես կփորձեմ ուղղակի 10-15 րոպեի ժամանակում խոսել Հովսեփի մասին, թե ով էր նա, ինչ առանձնա, ինչ հատկանիշներ ուներ, եւ ինչպես վարվեցին նրա հետ, եւ թե նա ինչպես վարվեց նրանց հետ, ովքեր վատ էին վարվել իր հետ։ Մենք արդեն ծնդոց 37-րդ գլխից գիտենք, որ Հովսեփը հոր սիրելի որդին էր և տեսնում էր երազներ, որոնք մի օր իրականություն պետք է դառնային։ Սիրելիներ, մեր կյանքում Աստված ունի խոստումներ, և այդ խոստումները հաճախ կատարվում են ոչ թե հենց այն պահին, երբ Աստված խոստանում է մեզ, այլ դա կատարվում է, երբ որ մենք աճում ենք, հասունանում ենք, անցնում է ժամանակ, ճանապարհ ենք անցնում, և նոր այն մեր կյանքում իրականանում է։ Մենք տեսնում ենք, Հովիկ եղբայրս էլ շատ գեղեցիկ կերպով ներկայացրեց Աբրահամին, Իսահակին, և մենք, երբ որ անդրադառնում ենք Աստվածաշնչին, տեսնում ենք թե Աբրահամի կյանքում, թե Հակոբի կյանքում, թե Մովսեսի կյանքում,
Աստված տվեց խոստումներ, սակայն այդ խոստումները իրականացան այն ժամանակ, երբ Աստված կամեցավ, երբ եկավ ժամանակը, որ Աստված սահմանել էր։ Եվ մենք կարող ենք ուղղակի նայելով զուգահեռներ անցկացնել, որտեղ այս գիրքը գրված է նաև մեզ համար։ Եթե դու հավատարիմ ես, բայց դժվարության ու նեղության մեջ ես, հավատքով հայացքդ ուղիր Աստծուն եւ փորձիր հասկանալ, որն է Աստծո կամքը քո կյանքում։ Ամեն։ Հովսեփը անցավ ճանապարհ, որտեղ նրան նախանձեցին, մերկացրին, դավաճանեցին, ուրացան և վաճառեցին 20 արծաթով, սուտ մեղադրեցին, դատապարտեցին։ Սակայն Հովսեփը այս ամենի միջով անցնելով չչարացավ, այլ եղավ հավատարիմ Աստծուն և իր դժվարությունների մեջ իր հույսն աստվածել։ Երբ մենք կարդում ենք հին կտակարանը նոր կտակարանին լույսի տակ, ապա մենք տեսնում ենք, որ Աստված խորհրդապատկերներով էր խոսում իր ժողովրդի հետ։ Եվ Հովսեփը խորհրդապատկերներ Հիսուս Քրիստոսի։ Ադամի և Եվայի մերկությունը ծածկելուց սկսած Աստված խոսում էր Քրիստոսի մասին։ Աբրահամը զոհում էր Իսահակին, Աստված մացառուտում եղջյուրներով բռնված խոյով խոսում էր Քրիստոսի մասին։ Իսահակը պիտի զոհվեր, Աբրահամը պիտի զոհեր Իսահակին, բայց Աստված նախատեսել էր Իսահակի փոխարեն այն խոյը, որ պիտի զոհաբերվեր։ Մենք պիտի մեղքի պատիժը կրեինք, բայց Աստված Քրիստոսին ուղարկեց և մեր մեղքի պատիժը կրեց։ Հովսեփը լինելով եղբայրներից ատելի սիրեց նրանց։ Աստված Հովսեփի միջոցով խոսում էր Քրիստոսի մասին։ Հովսեփը դավաճանված լինելով եղբայրներից ներեց նրանց։ Աստված Հովսեփի միջոցով խոսում էր Քրիստոսի մասին։ Հովսեփը ներեց նրանց, չդատապարտեց, այլ գրկեց ու ասեց, որ ձեր սիրտը թող չվշտանա և չնեղվի, որ ինձ ծախեցիք, որովհետև Աստված էր ինձ ուղարկել ձեզնից առաջ Եգիպտոս, որ փրկվի մեր հոր տունը։ Եվ Հովսեփը դարձավ այն փրկիչը այդ ժամանակվա, որը դարձավ պատճառ այդ ժողովրդի իր հոր տան փրկության համար։ Հովսեփը հոր սիրելի որդին էր։ Շատ էր սիրում հայրը Հովսեփին, որովհետև իր սիրելի կնոջից ծնված զավակն էր Հովսեփը։ Հիսուս Քրիստոս մեր հոր, Հայր Աստծո սիրելի որդին էր։ Մենք փորձենք զուգահեռներ անցկացնել և կտեսնենք, որ Հովսեփը խորհրդապատկերն էր մեր փրկչի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Հովսեփն ուներ թևքերով պատմության, որ պատառեցին ու մերկացրեցին նրան։ Եվ մենք գիտենք, թե ինչպես Քրիստոսի պատմությանը Քրիստոսին մերկացնելով բաժանեցին միմյանց մեջ։ Անարգեցին, ուրացան, սուտ մեղադրեցին Հովսեփին և դատապարտեցին։ Ծանոթ չէ արդյոք այս ամենը։ Մեր Տերն անցավ այս ճանապարհը, այս
Բոլոր ճանապարհը մեր Տերն անցավ, շատ ավելի դաժան ձևով. Հովսեփը Փարավոնի կողմից անվանափոխվեց, կոչվեց Փսիմփթոմփանե, որը թարգմանվում է փրկիչ. Հովսեփը դարձավ այդ ժամանակվա մարդկության փրկիչը, իսկ Հիսուս դարձավ ամբողջ աշխարհի, ամբողջ տիեզերքի փրկիչը. Եվ մի զուգահեռ ևս ուզում եմ նկատել, Արման եղբայրը սկզբից ասում էր, որ վկայությունների ժամը լինելու, ես էլ ուզում եմ նաև կիսվել իմ վկայությունը, որը ես էլ այս ընթերցանության ժամանակ եմ ունեցել, և նորից զուգահեռ անցկացնենք. Թե ինչպես 37-րդ գլխում Հովսեփին ծախել առաջարկող Հուդան. Հուդան է Հովսեփին առաջարկում, որ ծախեն. Եվ 38-րդ գլխում մեղքի խորհրդանիշ դարձած Հուդայի կերպարը ապաշխարում է իր անձը Բենյամինի փոխարեն առաջադրելով, առաջարկելով. Երբ որ այն բաժակը, որ հայտնաբերում են Բենյամինի պարկի մեջ, և այդ պարկի մեջ ջեղը պիտի մնար գերության մեջ, և Հուդան էստեղ գալիս է և ասում է, թող ինձ վերցրա, որովհետև իմ հայրը այլևս չի դիմանա, իր անձն է բերում զոհասեղանին, ասելով, որ ինձ վերցրա իմ եղբոր փոխարեն. Սա այն Հուդան էր, որը ծախել էր Հովսեփին, սա այն Հուդան էր, որ խորհրդապատկերում էր մեղքը. Եվ սրանից հետո է, որ Հովսեփը հայտնում է իր ով լինելը. Սիրելիներ, Աստված հայտնում է իրեն, երբ տեսնում է մեր իրական ապաշխարությունը. Հովսեփն ուզում էր տեսնել, ինչպես կվարվեն եղբայրները. Այսօր էլ մեր ապաշխարությունը երևում է մեր եղբայրների նկատմամբ ունեցած մեր վերաբերմունքով. Հրաշալի չի արդյոք, մեր Տերը, մեր Փրկիչը իր կյանքը տվեց մեզ համար և ասեց, իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի. Եվ մեր ապաշխարությունն այո, իսկապես երևում է մեր իրար սիրելով, իրար նկատմամբ ունենալով այն զգացողությունը, որ կունենանք, իրար սիրելով, որ այնպես կսիրենք իրար, ինչպես կսիրենք Աստծուն։ Եվ փորձենք ամփոփել, ով էր Հովսեփը։ Հովսեփը հոր սիրելի որդին էր, որ դարձավ այդ ժամանակաշրջանում Իսրայելի Փրկիչը։ Ինչպես վարվեց Հովսեփը նրանց հետ, ովքեր իրեն մերկացրել էին, ուրացել ու վաճառել, սուտ վկայություն տվել և դատապարտել։ Ներեց, սիրեց, և ինչպես Հիսուսը, մեր Տեր Փրկիչը, սիրեց մեզ, ներեց մեզ, և դարձավ մեր փրկության պատճառը։ Եվ երբ որ կարդում ենք ծննդոց գիրքը, կարդում ենք մնացած բոլոր գրքերը, և այն նայում նոր կտակարանին լույսի տակ, տեսնում ենք, որ Աստված նպատակ ուներ մարդկության հետ, ինձանից սկսած, ձեզանից սկսած, ամեն մեկիս հետ Աստված նպատակ ունի, և սիրում է, և նրան նպատակն է, սիրելով մեզ փրկել և հասցնել այն նպատակին, որի համար սահմանել է նա մեր կյանքում։ Տեր օրհնի ձեզ։ Բարք Աստծուն, սիրելիներ, մենք մոտեցանք հարցերի բաժնին,
Եվ թե online մեզ հետևողները կարող են հարցեր տալ, եւ թե այստեղ ներկաները, եթե հարց ունեք, ուրեմն մեր ծառայողները միկրոֆոն ունեք, դուք որ փոխանցեք, շատ լավ։ Եթե հարց ունեք, ձեռք բարձրացրեք։ Չունեք հարց։ Ինչ լավ է, ամեն ինչ պարզ է։ Լավ, իսկ ով ունի վկայություն ընթերցանության ժամանակ, ուրեմն ամաչում եք, այդպես հասկացանք, մենք ունենք ինտերնետից, ինտերնետից էլ չունենք, շատ լավ, շատ լավ է, որ հարցեր չունեք, այսինքն ամեն ինչ պարզ է, գիտեք, ես սիրում եմ դասավանդել, դասավանդելու ժամանակ հարցեր չունենալի երկու բան է նշանակում, կամ ամեն ինչ պարզ է, կամ ոչ մի բան չենք հասկացել։ Հիմա չեմ կարծում, որ ոչ մի բան չենք հասկացել, դրա համար կա հարց, խնդրեմ, ով, հա, միկրոֆոնը վերցրա, Առաջին հարցը, մանջագորերը ինչ էին, որ Ռուբենը գտավ դաշտում։ Արթուր եղբայր, կպատասխանես, հետա վերցրը։ Դենց հատապտուղներ էին այդ մանրագորները, որը հավաքեց, բերեց, կերան տեսան լավնեն ու դենց այդ քույրիկների մեջ այդ կռիվը սկսեցան։ Հիմա, եկեք մի հատ այն դասը սովորենք, էլի, աջ ձեռքը բարձրացնում են նրանք, ովքեր կարծում են այս հարցը հետաքրքիր, ձախը օգտակար, հետաքրքիր է։ Շատ լավ, ես չեմ ասում, որ հետաքրքիր հարցեր մի տվեք, բայց մենք պիտի տարբերենք, այսինքն եթե մենք էլ հետաքրքիր հարցերին պատասխանելու հարցում սխալվենք, որ մենք էլ անսխալական չենք, գուցե սխալվենք, մեծ բան չի փոխվի այդտեղից, բայց կարևոր հարցերին արդեն ասացի, որ Աստվածաշունչը հստակ պատասխանում է եւ կփորձենք ավելի խորը պատասխաններ տալ։ Հարց կա՞։ Վկայություն չկա։ Ուրեմն եւս մեկ անգամ հայտարարեմ, Արթուր եղբայր ջան, քեզ խնդրելու եմ, որ գաս աղոթքանես, կարաս մոտենաս, հայտարարեմ, որ մարտի 23-ին հանդիպում ենք կրկին, եթե ձեզ դուր եկավ այս քննարկում համաժողովը, խոսեք ձեր շրջապատում, հրավիրեք մարդկանց վաղվանից միանալու ընթերցանությանը, և նաև հրավիրեք մարտի 23-ին էստեղ, կարծում եմ սա առաջինն էր, մենք ավելի լավ պատրաստված կներկայանանք հաջորդ քննարկում համաժողովին, և դուք էլ մի գաղտնիք ասեմ ձեզ, ընթերցանության, ով ընթերցանության ընթացքում հարց ունեցել, հիմա ձեզ գաղտնիք ասեմ, գրի առեք ձեր հարցերը, և հաջորդ անգամ եկեք գրի առած հարցերով, լավ, հիմա խնդրենք Արթուր եղբորը, հարց կա, ահա, խնդրեմ, այո, կարող ենք հարցել, մի հարցել ու աղոթենք։ Հսկաների մասին ծննդոց գրքում ինչ հսկաների մասին է խոսքը։ Հսկաները ծննդոց գրքում հսկաներ էին, որոնք սովորական այն ժամանակվա մարդկանցից ավելի մեծ էին, ավելի զորեղ էին և ավելի հաղթանդամ։ Հսկաները իրանք էին, իմիջայլոց մենք հետո թագավորած գրքերում կտեսնենք վերջին հսկայի չափսերը, և այսինքն իրա չափսերը չի, իրա դագաղի չափսերն է, բայց դրա դագաղի չափսերով իրա մասին պատկերացում ենք կազմում։ Շատ լավ, խնդրենք Արթուր եղբորը աղոթի և ավարտենք այսօրվա մեր քննարկում համաժողովը։ Մի րոպե կներեք, միջև աղոթելս, երեք քույրիկ կար, որ հարց էր գրել բանի տակ, ուտեն չէր պատասխանվել, ես պատասխանեմ այդ հարցին։ Հետաքրքիր, այդ քույրիկը գրել էր, ինչու էր օձը խորամանկ բոլոր դաշտի գազաններից։ Հետաքրքիր է ձեզ, հա, իմանաք, ինչու էր օձը խորամանկ։ Ես անկեղծ ասած չգիտեի, ինչու էր օձը խորամանկ, ու սկսեցի ուսումնասիրել հայրերի, դե եկեղեցու հայրերի կարծիքները ուսումնասիրեցի, սկսեցի ուսումնասիրել, հետաքրքիր բան իմ համար է, տենց, եղավ, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, եթե ձեզ հետաքրքիր է ասեմ,
Հետաքրքիր է, մենք գիտենք, որ 5-րդ օրը Աստված ստեղծեց թռչուններին, սողուններին, չէ, եւ ձկներին. Այսինքն, եթե դաշտի գազանների մեջ էր օձը, ուրեմն սողունների մեջ չէր։ Նշանակում է, սողուն չէր այն ժամանակ օձը, որտեղ ասում է ինքը դաշտի գազաններից էր խորամանկ։ Երկրորդ հասցեցի, բայց ինչի են սկզբից խորամանկ, էլի։ Ասեմ սելիներ, Մովսեսը, որ գրում է, ինքը արդեն այդ փաստը իր համար տեղի է ունեցած ու ինքը նկարագրում է, արդեն օձին խորամանկ ձևով է նկարագրում։ Փաստն է արդեն ասում, որ օձը խորամանկ էր։ Բայց իրականում, գիտեք չէ, որ ամեն կենդանի յուրահատկություններ ունի։ Գիտեք չէ, որ ամեն կենդանի այս աշխարհում ունի Աստծուց տրված յուրահատկություններ։ Եվ օձն էլ Աստծո կողմից ուներ յուրահատկություն խորըմբռնողության, մենք դրան անվանում ենք իմաստություն օձին, խորագիտության, խոր հասկացողության, որտեղ իմաստությունը այսպես է թարգմանվում, իրադարձությունների, դեպքերի խորըմբռնողություն ու ընկալողականությունը, դա իմաստությունն է։ Հիմա տեսեք, այս կենդանին ուներ այնպիսի հատկություն Աստծուց, որ ինքը կարողանում էր իր շրջապատը լավ ընկալել։ Ու ինքան էր ընկալել իր լավ շրջապատը, որ ինքը հասկացել էր, որ իր ամենալավ տեղը իր իշխանի կողքն է։ Մարդու։ Նույն պատկեցրեք, չէ՞, կատուներ կան, չէ՞, որ գալիս են սենց։ Այս կենդանին հասկացել էր, որ իր ապահովությունը, իր սերը ինքը կարա մենակ վայելի Ադամի Եվայի մոտ։ Սա իմաստություն էր Աստծուց տրված, ու ինքը չէր այդում ուրիշ տեղեր ման գալիս։ Գալիս էր, այսի եկեղեցու հայրերի մեկնաբանությունն է, որ ինքը ավելի մոտիկ էր Ադամին ու Եվային։ Եվան էլ երևի սիրում էր իրան, երևի գրկում էր իրան, չգիտեմ ինչ ձևի կենդանի էր, հա, բայց հաստատ սողուն չէր։ Ո՞վ ոտեր ուներ, չգիտեմ։ Հա, ուներ ոտեր։ Ահա, այսինքն, կողը թևեր ուներ, մի խոսքով։ Բայց ինչն եմ ես ուզում ուշադրություն դարձնենք, սերիներ։ Սատանան չարը ուրիշ կենդանու չգտավ, այլ մեկին որպես անոտ օգտագործեց, որը շատ մոտիկ էր Եվային ու Ադամին։ Հիշում եք, ես աղմոսն ասում է, թշնամիշ չէր, որ համբերեի, այլ իմ ճանչվորս, իմ մոտիկս, որ իրար հետ հաց էինք ուտում։ Այսինքն մեկին գտավ, որի միջոցով կարծես վստահելի էր, սիրված էր, իրա լյուբիմչիկն էր, որ ինքը կարողանար իրա այդ միտքը փոխանցեր Եվային։ Հետաքրքիր բան են ասում հայրերը և իրականում։ Թշնամին այսօր շատ անգամներ մեզ վնասում է ոչ թե օտարների միջոցով, այլ են մեր սիրած մարդկանց, ովքեր դառնում են անոտ գործիք թշնամու մտքերի համար։ Արթուր ջան, սպասիմի գնա։ Մենք ոնց որ մի հատ էլ հարց ունենք, բայց օձի մասին ասեմ, որ շատերը օձը սովորական կենդանի է, ժողովուրդ, լավ, Տեր Հիսուսը ասում էր օձերի պես խորագետ եղեք, աղավնների պես միամիտ, այսինքն այդ խորագիտությունը կա և մենք չպիտի օձին տեսնենք որպես սատանա, բայց սատանայի մասին գրված է, որ նա այն հինավուրց օձն է և նաև վիշապ և նաև պատժից հետո ասում է այլևս դու սրանից հետո պիտի սողաս, դրանից առաջ հասկանում ենք, որ չի սողացել, եթե ասում է սրանից հետո պիտի սողաս, բայց այս ամենը հետաքրքիր շարքից է, հարց խնդրեմ, տեսնենք հիմա հարցը հետաքրքիր է, թե օգտակար։ Հուշում են, որ հետաքրքիրի շարքից է։ Ինչ է նշանակում բարին ու չարի իմանալ, ինչու Աստված նման պայման դրեց և չէր ուզում, որ Ադամն ու Եվան իմանային բարին ու չարը, նրանք ստեղծվեցին Աստծո պատկերով և նմանությամբ, պետք չէր բարու և չարի գիտությունն էլ ունենային, ինչպես Աստված։ Ահա, ես պատասխանեմ այս հարցին, այս հարցին էլ ես պատասխանեմ։ Աստված չէր ուզում մարդը իմանար ինչա մեղքը։ Եվ այդ բարի ու չարի գիտությունը, գիտեք, բարին լավ է հնչում, բայց բարին դու չես կարա իմանաս, եթե չիմանաս չարը։ Այսինքն կար մի վիճակ, մի անմեղ վիճակ, որ Աստված ստեղծել էր և դա իր աչքին բարի էր, որ մարդը չիմանար ընդհանրապես ինչա չարը։ Եվ իր պատկերով ու նմանությամբ ստեղծված,
Iarcă Աստված գիտե ինչ է անհնազանդությունը, որովհետև Սատանան մենք հետագայում Եսայա եւ Եզեկիել մարգարեությանների մեջ կանդրադառնանք Սատանայի պատմությանը, ինչպես ինքը ընկավ, ինչպես ինքը իր ազատ կամքով, որ հրեշտակներ ամենաբարձրներ ընտրեց անհնազանդությունը, ընտրեց հպարտությունը, եւ Աստված չէր ուզում, որ մարդը իմանար, բայց միևնույն ժամանակ, ինչպես ամենասկզբից ասեցի, մարդուն ստեղծել էր այնպես, որ մարդը սիրեր իրեն եւ տվել էր ազատ կամք, եւ ասել էր, ահա, կարծես այսպես ասեմ, վերաձևակերպեմ, եթե ինձ սիրում եք, ծնողները ասում են, չէ՞, այդպես երեխաներին, եթե ինձ սիրում ես, այս բանը մի արա, եւ Աստված ասում էր, եթե ինձ սիրում ես, այս բանը մի արա, ինքը հասանելի է քեզ, բայց մի արա, ես չէի կարա քեզ ռոբոտ ստեղծեի, դու պիտի ունենաս ընտրության հնարավորություն, որ քո սեր երևա, բայց մի արա սա, պատկերով ու նմանությամբ չի նշանակում ամբողջական գիտելիքը, որ Աստված ունի, մենք էլ ունենք, պատկերով ու նմանությամբ նշանակում է, մենք կարող ենք իրար հետ հաղորդակցվել, սիրել իրար եւ փոխադարձ մտերմություն ունենալ, ինչպես գրված է օրվա հով ժամի մեջ Աստված գալիս էր եւ իրանք իրար հետ հաղորդակցվում էին, սա է նշանակում, եւ գիտեք, այդ մի կողմից Աստված ստեղծեց հրաշալի մի ստեղծագործություն, որի վրա դրեց որպես տնտես, որպես մշակ մարդուն, որ մշակի, հոգ տանի, նաև պաշտպանի, մյուս կողմից ստեղծեց մարդուն, որպեսի իր հետ հաղորդակցվի եւ սիրո հաղորդակցություն ունենա, որպես հայր եւ զավակ եւ զավակներ, որովհետեւ տեսնում ենք, որ Աստծո ծրագիրն էր, որ մարդիկ բազմանային ու լցնեին այդ աշխարը, որ ինքը ստեղծել էր, բայց առանց ազատ կամքի դա չէր լինի, իսկ ազատ կամքը բերեց նրան, որ չարիքը ընտրեց մարդը, արդեն շատ լավ ներկայացրեց Արթուր եղբայրը, ինչ գայթակղությամբ, ինչ խորամանկությամբ, սկզբից կնոջ, հետո կնոջ միջոցով տղամարդուն, միջայլոց մեկ մարդու միջոցով, որ մտավ, գրված Ադամի միջոցով մտավ, այսինքն նոր կտակարանում ենք կարդում, առաջին Ադամի միջոցով մեղքը մտավ, երկրորդ Ադամի միջոցով փրկությունը եկավ, եւ երկրորդ Ադամ Քրիստոսի մասին է խոսում, այս ամենը, հին կտակարանը Քրիստոսի մասին է, եւ գիտեք, այստեղ կարանք ենթադրություններ անենք, սա էլ է հետաքրքիր բաժնից, իսկ ինչ կլիներ, եթե Ադամը, գիտեք, չէ, ուտերը չէ, այլ ուտելուց հետո զղճար, այսինքն մենք այստեղ սա էլ ասեմ ու աղոթենք, հա, եթե էլ հարցեր չկան, սա էլ ասեմ ու աղոթենք, Աստված չպատժեց այդ պահին, որ Ադամը կերավ, չպատժեց այդ պահին, որ Եվան կերավ, չպատժեց այդ պահին, որ Ադամը կերավ, եկավ հարցեր տվեց, ասեց, ինչ է կարել, որտեղ եք, ինչ է կարել, ինչու եք թաքնվել, ով ձեզ ասեց, որ դուք մերկ եք, այդ ինչից իմացաք, եւ այստեղ գալիս է մեզանից ամեն մեկի բնույթը, երբ որ մենք մեղք ենք գործում, որ մենք սխալ ենք անում, որ վթար է լինում, իշնում են, ինչ է լինում, մեկը ասում է, հա ճիշտ է, ես էի մեղավոր, բայց նա չի, որ դու մեղավոր չէիր, դա լավագույն տարբերակն է, բայց մարդը, որ սխալ է գործում, ինքը մեղավորներ է փնտրում, ասում է, եթե իմ ընտանիքի անդամները սենց չլինեն, ես էլ ինձ սենց չեմ պահի, եթե մեր երկիրը սենց չլինի, ես էլ այս մեղքը չեմ գործի, եւ նույնը արեց Ադամը, ապաշխարելու ու խոստովանելու փոխարեն ասեց, ով է մեղավոր, որ ես մեղք եմ գործել, դու ես մեղավոր, ես կնոջը դու ստեղծեցիր, դրանց առաջ ինքան երջանիկ էր, որ Աստված իրան կինա պարգևել, բայց հենց եկավ արդարանալու պահ, մենք բոլորը շատ լավ գիտենք արդարանալ, երան թե այսօրվա դասը մեզ սովորեցնի ապաշխարել, ինչ կլիներ, մենք չենք կարող իմանալ, ինչ կլիներ, եթե Ադամը ընկներ Աստծո առաջ, ասեր, մեղավոր եմ, սխալ եմ գործել, ներիր ինձ, չգիտենք, բայց գիտենք, որ այդպես չարեց. Ուրիշ պատմություն կա, Սավուղի եւ Դավթի պատմությունը, որ մենք հաջորդ մեր համաժողովից հետո արդեն պատմական գրքերին ենք անդրադառնալու, այնտեղ տեսնում ենք նույնը անում է Սավուղը, ես մեղավոր չեմ, Սամուելին ասում է, դու ուշացար, իսկ Դավիթը ասում է, ես արժանի եմ ամենախիստ պատժին, եւ Աստված ընդունում է Դավթի ապաշխարությունը, թեև Սավուղից հարյուրապատիկ ավելի մեծ մեղքեր գործել, եւ մերժում է Սավուղին, որովհետեւ Սավուղը
չի ապաշխարում։ Եկեք աղոթենք եւ աղոթքով վերջացնենք, խնդրեմ։ Փորտիրոջը։ Եկեք մեր շնորհակալությունը հայտնենք Տիրոջը։ Շնորհակալություն հայտնենք, որ Աստված իր խոսքը տվել է եւ մենք այդ խոսքը ունենք։ Կարող ենք շնորհակալություն հայտնենք, որ մենք տառաճանաչ ենք, կարում ենք արթանք։ Գիտեք, սա շատ կարևոր է։ Որ մենք կարում ենք արթանք, որտեղ սրանից մի քանի, այսինքն մի 100 տարի առաջ, լավ, շատ չէ, մեր տատերն ու պապերը անգրագետ են եղել եւ չեն իմացել արթալ։ Իսկ մենք այսօր պիտի շնորհակալ լինենք Աստծուն, որ մենք ոչ միայն կարում ենք կարդալ, այլ նաև ունենք Աստվածաշունչ։ Գիտեք չէ, մի քանի 100 տարի առաջ Աստվածաշունչը շատ թանկ է եւ ամեն մեկին հասու չի եղել։ Բայց այսօր մենք ամեն մեկս ունենք մեր տան մեջ։ Շնորհակալություն հայտնենք, որ այդ գիրքը մեզ տրված է եւ մենք ունենք այդ գիրքը։ Եվ մենք կարում ենք կարդալ։ Տեր, մենք ուզում ենք քեզ ճանաչել։ Մենք ուզում ենք Տեր քո խոսքի միջոցով ավելին ճանաչել քեզ։ Ուզում ենք Սուրբ Հոգի, որպեսզի դու մեզ բացես, մեզ բացահայտես, գրքի հեղինակ, մեզ ավելի մոտեցնես քեզ, որ մենք կարողանանք քեզ ճանաչել։ Որտեւ ուրիշ մի տեղից չեն կարող իմանալ, ոչ մեր պապերի, ոչ մեր տատերի պատմած հեքիաթներից չեն կարող իմանալ, այլ մենք կարող ենք քո գրված խոսքից իմանալ քո մասին։ Շնորհակալ ենք Տեր, որ դու ստեղծեցիր տեսանելի եւ անտեսանելի աշխարհը։ Շնորհակալ ենք Տեր, որ դու ես հեղինակը, դու ես սկզբի հեղինակը Տեր, եւ դու քո խոսքի միջոցով ցույց տվեցիր քո ծրագիրը, ցույց տվեցիր, որ քո համար բոլոր մարդիկ թանկ են, դու ցույց տվեցիր քո արդարությունը եւ քո բարությունը։ Օրհնյալ լինի քո անունը Տեր։ Շնորհակալ ենք Տերիմ Աստված, որ այսօր էլ շարունակում ես մեզ համար քո արդարությունը եւ քո բարությունը կիրառել։ Դու բարի ես եւ քո ողորմությունը հավիտյան է։ Շնորհակալ ենք քեզանից այս հնարավորության համար, որ մենք ունեցանք այս երկու ժամ իրար հետ անցկացնելու եւ լսելու, քննարկելու քո խոսքը Տեր։ Թող քո խոսքը մեր սրտի մեջ այնքան ամուր լինի, այնքան քո խոսքը մեր մտքի մեջ գոտի լինի, որպեսի ոչ մի չար ուշ չկարողանա մեզ կոտրել։ Թող փառավորվի քո սուր, պատվական, թանկ անունը, այնիշ որ մենք սկսել ենք Տեր, օգնի որ շարունակենք, ճանապարհի կեսին չի հաստափենք Տեր, այլ ավելի խորանանք քեզ ճանաչողության մեջ Տեր, եւ այն մտքերը որ կգան դադարեցնելու մեր ընթերցանությունը, հակառակվենք այդ մտքերին, չընդունենք այդ մտքերը, թող քո զորությունը մեզ պաշտպանի, քո խոսքը դնելու ամենօրյա մեր աչքի առաջ եւ ապրելու քո խոսքով, քո խոսքի հայտություններով Տեր։ Թող քո խոսքը լույս լինի մեր ճանապարհի համար, թող քո խոսքը սուր լինի մեր ձեռքում, թող քո խոսքը լինի ապարաշներ կոտրող մուրճ մեր կյանքի մեջ, եւ թող քո խոսքը լինի հաց, ջուր, կաթ մեզ սնելու համար, թող փառավորվի քո թանկ ու պատվական սուրբ անունը։